Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունների ավարտից հետո հանրային լայն զանգվածների մոտ անորոշությունն ու հասարակական դեպրեսիան աճում է։ Իրականում արտահերթ ընտրությունները երկրում ստեղծված քաղաքական տոտալ ճգնաժամի հաղթահարման համար լավագույն լուծումը չէր, այլ ճիշտ հակառակը։ Այն ավելի է խորացնելու քաոսը երկրում եւ անորոշությունը ժողովրդի մոտ, որոնց դրսևորումներից մեկը սովորաբար դառնում է զանգվածային արտագաղթը։ Պատճառը մեկն է. Մեր երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացները ոչ թե գեներացվում են ներքին հասարակական պահանջմունքներից, այլ թելադրվում, պարտադրվում են դրսից։ Արդյոք Հայաստանում կար արտահերթ ընտրությունների պահանջ։ Նախ պետք է հասկանալ, ինչի հետևանքով է երկրում առաջացել քաղաքական ճգնաժամ և հետո գնահատել, արդյոք ընտրությունները միջոց էին երկիրը ճգնաժամից դուրս բերելու համար։ Ավելի քան 30 տարի իշխանությունը Հայաստանում ոչ թե ազգային, այլ վասալային ուժերի ձեռքում է, որոնք սպասարկում են ոչ թե հայ ժողովրդի, այլ օտարի շահերը։ Ի սկզբանե հերանկարում ունենալով տարալուծել երկիրը, կազմականդել պետությունը, վերջնարդյունքում դարձնել այն ռուս-թուրքական պալիգոն։ Այս նախագծի սպասարկումները նախ տարիներ շարունակ թալանելով եւ կեղեքելով ժողովրդին, բանակն ու պետությունը, ազգային սեփականությունն ու հարստությունները մաս-մաս հանձնելով օտարին, 30 տարի անց որոշեցին օտարել նաեւ Արցախը, այնուհետ հասան Սյունիքի եւ Գեղարքունիքի սահմաններին։ Եվ ամեն անգամ, երբ հանրային տրամադրությունները գեներացվում են դավաճան ուժերին երկրից քշելու եւ ազգային արժեքներով գործելու, երկիրը դրսից ղեկավարող ուժերը հետամուտ են լինում գործընթացների արագ վիժեցմանը տարբեր տեխնոլոգիաների կիրառմամբ։ Այդպես եղավ օրինակ 2016 թվականի հուլիսին Սասնա ծռերի ապստամբության ժամանակ։ Հասկանալով, որ հասունացող ժողովրդական հեղափոխությունը վիժեցնել հնարավոր չէ, փորձեցին կիրառել հեղափոխություն պատ կոնտրոլը տեխնոլոգիան։ Սակայն հաշվարկները, որ թավշյա հեղափոխական իշխանությունը կներվեր երկրի մի մասի օտարումը, որից հետո հասնելու էին ծրագրի տրամաբանական ավարտին, չարդարացավ և 2020 թվականի նոյեմբերի 9-ի խայտառակ կապիտուլյացիայից հետո ժողովրդական ցասումը, որը հեռանկարում լափող հրաբխի էր վերածվելու, փորձեցին կտրել այս անգամ արտահերթ ընտրություններով։ Ընդհանուր հաշվով Կրեմլը ստիպված չեղավ նույնիսկ նոր տեխնոլոգիա կիրառել։ Կրկնեց 2018-ի մեթոդը։ Ընտրեցին Նիկոլ Փաշինյանին մերժելով նախկիններին։ 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ դավաճան իշխանությանը 6%-ներ ապահովելու համար Կրեմլը խաղարկում էր միանգամից մի քանի զինվոր։ Գլխավորը Ռոբերտ Քոչարյանն էր։ Իրականում հենց նա ապահովեց Նիկոլ Փաշինյանի իշխանության հաղթանակը։ Հանրությունը սարսափելով մաֆիոս կլանային բուրգի հեռանկարից նախընտրեց անմեղսունակ կառավարումն ու դավաճան իշխանություններին, որոնց ապաշնոր կառավարման արդյունքում մենք կորցրեցինք հայրենիքի մի մասը և երկրի սահմանները հայտնվեցին թշնամական ուժերի վերահսկողության տակ։ Ստեղծելով երկբևեր ընտրությունների պատրանք, իրականում ռուսական կայսրության համար այնքան էլ էական չէր, թե կողմերից որ մեկը կարժանանա իշխանության և որը ընդդիմության տիտղոսի։ Արդյունքում ռուսական ներկայությունը իշխանությունում հասավ 100%-ի։ Այժմ մենք ունենք ոչ թե Հայաստանի խորհրդարան, այլ 100%-անոց դումա, որտեղ քաղաքական դերակատարները նույնիսկ սիմվոլիկաներով չեն թաքցնում, որ իշխանության և ընդդիմության դերերում ապահովելու են Կրեմլի ներկայությունը և սպասարկելու են վերջինիս շահերը։ Պատվերը կատարված է, կողմերը գոհ են։ Նախընտրական թեժ պայքարի տպավորությունը ավելի քան իրական էր։ Իշխանությունը վերցված մնում է ծրագիրը բարեհաջող կերպով հասցնել ավարտին։ Նիկոլ Փաշինյանը դեռ լեգիտիմ իշխանության անվան տակ կշարունակի երկրի օտարումն ու սահմանների հանձնումը։ Ընդդիմությունը Քոչարյանի ղեկավարությամբ նրան այս հարցում դարձյալ օժանդակելու է։ Նախկիններն իրենց ատելի կերպարով, որքան քննադատ են Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, այնքան նրա ձեռքերը երկար են լինելու երկիրն անվարան մասնատելու և ռուս-թուրքական դաշինքին հանձնելու առումով։ Որքան կտևի այս ֆարսը, դժվար է ասել։ Իրականում Նիկոլա Քոչարյանական կոալիցիոն ուժերն էլ համոզված են, որ իրենց ձևավորած դուման նույնիսկ ավելի կարճ կյանք է ունենալու, քան թավշյա խորհրդարանն ունեցավ։ Կարճ ժամանակ անց հայ ժողովրդի համար բացահայտվելու է ռուս-թուրքական այս դավադիր միջանկյալ պլանը ևս, և ազգային դժգոհությունների բյուրեղացումը երկրում նպաստելու են ազգային հրաբխի ժայթքմանը, որը հետաձգել միգուցե, բայց չեղարկել պարզապես հնարավոր չէ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։ Կրեմլի պատվերով հունիսի 20-ին Հայաստանում տեղի ունեցած ընտրություններ կոչված միջոցառման արդյունքները դեռ չեն փոփված, միջոցառման կազմակերպիչը գիշերով շտապեց յուրայինների մոտ։ Ազդարարելով իր ու իր թիմի հաղթանակի մասին, վստահորեն հայտարարեց, թե Հայաստանում ընտրությունների կեղծման էջը անշրջելիորեն փակված է։
Եվ սա այն դեպքում, երբ նախընտրական քարոզարշավի ողջ ընթացքն ուղեկցվեց քարոշչության կոպիտ խախտումներով, իսկ բուն ընտրությունների օրը ընտրախախտումները զանգվածային բնույթ էին կրում։ Ինչ հակա ընտրությունները։ Ես հիմա զբաղված եմ։ Դրան հաջորդած օրերին հրապարակվեցին փաստեր, որոնք ինքնին ապացուցում են այս ընտրությունների կեղծված լինելը։ Կասկածից էլ վեր էր, որ ընտրակերտարար Տիգրան Մուկուչյանը հերթական տիրոջ պատվերով այս անգամ էլ թվանկարչության իր առաքելությունը պատկով կկատարի։ Շտապողականության թե անփութության պատճառով կեղծիքների որոշ մաս ոչ այնքան վարպետորեն է թաքցվել։ Քվեների հաշվարկից հետո ընտրական տեղամասերի կողմից տրամադրված քվեարկության արդյունքների արձանագրությունների և կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքեջում հրապարակված տվյալների համեմատությունն ու վերլուծությունը ցույց է տալիս, որ ազգային ժողովրդավարական բևերի ձայները կեղծվել են։ Օրինակ Գյումրու 1 տասնյակից ավելի ընտրատեղամասերում բևերի հավաքած ձայները, որոնք առկա են տեղամասային ընտրական հանձնաժողովների արձանագրություններում, չկան կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքեջում։ Ավելի կոնկրետ, հավաքած ձայների փոխարեն նշված է 0 ձայն։ Բևերի նախընտրական շտաբի և վստահված անձանց վերլուծությունները ցույց են տալիս, որ Շիրակից բացի նման խախտումներ արձանագրվել են այլ մարզերում ևս, օրինակ Արմավիրում, Սյունիքում, Կոտայքում։ Խնդիրը 1-2 տեղամասերում չէ և վրիպում էլ չէ սա, այլ ձայնագողություն, բացահայտ կեղծիք։ Ազգային ժողովրդավարական բևեր համահայկական կուսակցությունը դիմել է գլխավոր դատախազություն, ներկայացնելով հաղորդում հանցագործության մասին։ Փաստաբանները հաղորդմանը կից ներկայացրել են նաև առկա փաստերը, որոնք վկայում են, որ հունիսի 20-ին Հայաստանում կայացած արտահերտ ընտրությունների արդյունքներով բևերի ձայները կեղծվել և գողացվել են, ինչը կրում է համատարած բնույթ։ Ազգային ուժի դեմ կատարված այս հանցագործությունը, որը կյանքի են կոչել դավաճան իշխանությունները, Կրեմլի կողմից մշակված ընտրական օպերացիայի հիմնական բաղկացուցիչն է։ Ստոր և էժան մեթոդներով բևերի իրական ձայները նվազեցնելու նպատակը պարզ է։ Տպավորություն ստեղծել, որ ժողովուրդը նախընտրում է ոչ թե ազգային և ժողովրդավարական արժեքները, ինքնիշխան պետություն ունենալու գաղափարը, այլ հպատակությունն ու գաղութարարի լծի տակ ապրելը։ Սա աշխարհի առաջ մեր երկիրն ու ժողովրդին հեղինակազրկելու հերթական փորձն է, որին գնում են կրեմլահպատակ ուժերը, միևնույն ժամանակ հստակ գիտակցելով, որ այս ամենը երկար շարունակվել չի կարող, իրական հեղափոխությունը երկար սպասեցնել չի տա։ Իսկ դավաճանների և ընտրակերտարանների համար հայկական Նյուրնբերգ լինելու է։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։ Բարի երեկո, սիրելի հետևորդներ, եթերում ասուլիսի ժամն է։ Ամեն ինքշաբթի երեկոյան ժամը 8-ին դուք ունեք հնարավորություն ուղիղ եթերում ձեր հարցերը ուղղել մեր հյուրերին։ Մեր հաղորդումները կարող եք դիտել բաժանորդագրվելով ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին, ինչպես նաև կարող եք Facebook-յան ազգային ժողովրդավարական բևեռի և Սասնա Ծռերի Facebook-յան էջերին հետևելով տեսնել մեր հաղորդումները։ Հաղորդման նպատակը այն է, որպեսի հարցերի և պատասխանների միջոցով հետադարձ կապ լինի հանրության հետ, այնպես որ հորդորում եմ ձեզ հաղորդման ընթացքում ակտիվ լինեք և հարցեր ուղեք մեր հյուրերին։ Իսկ այսօր ասուլիսի ժամի հյուրն է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Գարեգին Չուգազյանը։ Բարի երեկո, պարոն Չուգազյան։ Պարոն Չուգազյան, ավարտվեցին արտահերտ խորհրդարանական ընտրությունները, ԱԺԲ-ն չհավաքեց անցողի քշեմի համար բավարար ձայներ։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ ԱԺԲ-ն բազմաթիվ անգամ հայտարարել էր, որ կողմնակից չէր արտահերտ ընտրությունների անցկացնելուն պատերազմից հետո անցած այս շրջանում, որովհետև ժողովուրդը դեռևս այսպես իր վրայից չի թոթափել այդ ահաբեկչական պատերազմի պատճառած հոգեբանական շոկը, և այդ շոկի ազդեցության տակ, շոկի կուրացման տակ ընտրություններ անել, առավել ևս, որ 3 տարվա ընթացքում որևիցե փոփոխություն չարվեց ընտրական օրենսգրքի, սահմանադրության և այլն, այսինքն այդ պայմաններում անել ընտրությունները, երբ որ Մուկուչյանները անգամ չեն փոխված, մենք հասկանում էինք, որ դրանից կայունություն չէր առաջանալու երկրում, բայց այնուամենայնիվ որոշում կայացրեցինք մասնակցել ընտրություններին, և իհարկե կար որոշակի սպասումներ, որովհետև սոցիոլոգիական հարցումները և մեր տպավորությունը մեր ժողովրդի հետ շփումներից ցույց էր տալիս, որ ոչ նախկին, ոչ ներկա
այս ուրեմն ընտրության մեջ ժողովուրդը շատ մեծ տոկոսով, մոտավորապես 40-45% հենց այդպեսի մենք էլեկտորատ կար։ Սակայն պետք է գիտակցենք, որ թշնամին, իսկ թշնամին գիտենք թե ինչքան հզոր էր պատերազմի ժամանակ, տասնյակ միլիարդ դոլարի ներդրումներ արեցին պատերազմի մեջ, չէ՞։ Մենք գիտենք թե քանի երկիր էր մասնակցում եւ այլն։ Այդ բնականաբար իրենց հաղթանակը ճակատամարտում ամրագրելու խնդիր ունեն եւ իրենց պետք էր, որ Հայաստանում այս ընտրությունները լավագույնս ծառայեին իրենց հաղթանակի ամրագրմանը, ուստի Հայաստան այդ նույն թշնամին օգտագործել է տասնյակ հարյուրավոր միգուցե միլիոն դոլարներ, որտեղ միլիարդները շատ, միլիոնները համեմատ միլիարդների շատ քիչ են, բայց արժեր օգտագործել այդ ընտրությունները եւ մենք տեսանք բազմաթիվ դեսանտներ Մոսկվայից իջեցված, չէ՞, հեղեղված իրենց նկարներով, նաև իրենց խորհրդականներով եւ այլն։ Այսինքն այստեղ հիբրիդային պատերազմի մեջ այս ընտրությունը հիբրիդային պատերազմի արարներից մեկն էր, որ մեր ժողովրդի դեմ մղվում է եւ նպատակի հետապնդում լրիվ կամազրկել մեր ժողովրդին, հիասթափեցնել իրեն, ուրեմն այնպիսի կաթվածային վիճակի մեջ դնել, որ այդ ծուռ հայելու մեջ ցույց տալ իր ողջ հակագեղագիտական պատկերը եւ ասել. «Էսեք դուք, այ էսեք դուք, դուք որպես ժողովուրդ արժանի չեք ոչ միայն պետություն ունենալու, այլև հայրենիք ունենալու. Ձեզ լավագույն ճակատագիրը, որ պիտի սպասի, ձեր գնչուական ճակատագիրն է եւ ինչպես Ռեգնում գործակալությունը 2 օր առաջ կարդացի, գրել էր, ձեր խաչերը եկեղեցիներից հանեք ձեր եւ հանձնեք Ռուսական Ֆեդերացիային, ինքներդ էլ գնացեք այս երկրից»։ Այսպիսի ուղղակի նվաստացուցիչ, տորացուցիչ որակումներ են տրվում մեր ժողովրդին, ավելի վատ բաներ են ասվում, ես չեմ ուզում ասել, հոգեբանական պատերազմի այս արարում։ Պարոն Չուգազյան, կարող ենք ենթադրել, որ ընտրությունների ելքը ապահովվեց ժողովրդի վախով եւ ոչ գիտակցությամբ։ Նախ, երբ որ մենք ասում ենք ընտրություններ, ենթադրում ենք ժողովրդավարական ընտրությունները պիտի արվեն ազատ, անկաշկանդ պայմաններում եւ ոչ թե հոգեբանական ընկճվածության, սպառնալիքների, սահմանների մոտ պատերազմի եւ այլ այդպիսի պայմաններում ընտրություններ չեն անում։ Այդպիսի պայմաններում ժողովուրդ մոբիլիզացիոն արտակարգ կարգավիճակի է անցնում եւ իր բոլոր ուժերը, որ համախմբում է, որպեսզի ինքը կարողանա դիմագրավել այն փորձությանը, որին իբրև թե իրեն փորձում են ներքաշել։ Այդպեսի ոչ մի բան չի արել։ Պատերազմից հետո մենք տեսանք, որ որևիցե գործողություն չի ձեռնարկվել, հա, այդպես լուրջ պաշտպանական գործողություններ, որ մենք տեսնենք քաղ պաշտպանությունը ամրապնդվեր եւ այլ, ոչ մի, այսինքն մենք կարծես թե այս երկրի իշխանությունը ներկայիս հաշտվել են ամեն ինչի հետ, որ մենք ի վիճակի չենք որից է բան անելու, ոչ ռազմական իմաստով, ոչ արտաքին քաղաքականության իմաստով, ուրեմն պետք է հանձնենք եւ հաճույք ստանանք եւ ընտրություններ անցկացնենք։ Իսկ ինչ է կարծում ԱԺԲ-ի ձայների առումով, ընտրակերտիկներ եղան եւ եթե այո դիմել եք իրավապահ մարմիններին, որովհետեւ դուք ազգային ժողովրդավարական բևեռը հայտարարություններ եւ ներկայացնում էր, որ կան ընտրատեղամասեր, որտեղ եղել են ընտրակերտիկներ։ Նախ ասեմ, որ ընտրակերտիկի ողջ մեքենան ապա մոնտաժված չի եղել այս 18 թվականից այս կողմ։ Մենք գիտենք, որ ինչ ահռելի մեքենա էր ստեղծված։ Եվ բնականաբար այդ մեքենան պիտի ինչ-որ ձևով զգացնել Տարիրյան, մենք մեր ուժերով ինչքան կարողացել ենք հանել ենք այն կեղծիկները, որ արվել են, որտեղ զրո ձայներ մեզ տրվել, իսկ իրական ձայներ ենք ստացել տեղամասերից, եւ այդ գործերի հիման վրա մենք ներկայացրել ենք դատախազություն, փաստորեն գործ ենք ներկայացրել, իսկ մենք նույնը տեսնում ենք նաեւ ուրիշ ուժերի պարագայում, այսինքն այստեղ այնքան այդ փողը, որը օգտագործվել է, այնքան ոսկերչական աշխատանք է կատարվել այս ընտրակերտիկը ապահովելու համար, ես ընդ որում դա, ես ասում եմ, ոչ միայն թվերը գրելու նկարչության իմաստով կամ լույսերը անջատելու, անթափանցիկ պայմաններ ստեղծելու եւ այլն, այլ հենց մեդիայի մեջ ստեղծված պատկերը, ընտրական այդ տեխնոլոգիաները, մոնոպոլիան, ձայն այդ խտրականությունը, հատկապես մեր ուժին, ասենք բանավեճերի հրավիրելու քանակով, եթե նայեք, կտեսնեք
թե մեր ուժի քանի անգամ է մասնակցել համատ մյուս ուժերի եւ այլն եւ այլն, այսինքն գլխավորապես ստեղծվեց մի հատ սև սպիտակ իրականություն, որը իրականում նույն գույնի երանգներն էր եւ եթե փորձենք այս սև սպիտակը հասկանալ, պետք է հասկանանք իրեն որպես զեբրա, մի ամբողջություն, որը էկրանը փակել են մեր հեռուստաէկրանները, մեր գիտակցության էկրանը փակել են այդ զեբրայով եւ ասում են, «Սա ընտրությունն է», բայց իրականում այդպես չի։ Մենք գիտենք, որ մեր ժողովուրդը ընտրություն արեց եւ այդ ընտրությունը, որը, ասենք, ուղղված էր արևմուտքի ձեռքը բռնելուն, 6.5% էր ըստ անգամ այդ, այսպես ասած, ահաբեկչական պայմաններում, երբ որ բերում են, վախեցնում են ժողովրդին, որ հեսա տեսեք Քոչարյանը 30,000 ժողովուրդ հավաքել, Նիկոլը 20,000, շուշուտ ձայները տվեք Նիկոլին, որ Նիկոլը հաղթի, որում Նիկոլն էլ չգիտես ինչի մի օր առաջ անում, իսկ Քոչարյանը հաջորդ օրն է անում։ Եվ այդ բոլորը մարդկանց մեջ նորից ահաբեկչության վիճակ է ստեղծում, վայ, հեսա նորից ախրանիկները գալու են, նորից սկսելու են մեզ ճնշել եւ այլ եւ այլ։ Այսինքն այս վիճակը բնականաբար ազատ ընտրության վիճակ չէր, եւ այս վիճակում ժողովուրդը շատ մեծ տոկոսով երևի 30-35% ժողովուրդ ուղակի տապանվելով գնաց դեպի Նիկոլ։ Հիմա եթե դրան գումարեք այդ 6.5%-ը, դրանք եւ ավելի տոկոս, որտեղ այնտեղ այլ ուժեր էլ կային, որոնք միգուցե արմենտա մեջ չէին, բայց ավելի ազգայնական ուժեր էին, նրանք էլ համազեն չէին այս ընտրություններին, ասենք, այդպիսի խորհրդարան ստանալուն։ Բայց այդ բոլորը իրար հետ եթե նայում ենք, մեր ժողովրդի կարելի ասել զգալի հատվածը, հավանաբար 40-50%-ը համաձայն չէր այսպիսի ընտրության։ Ես վստահ եմ, շատերը առավոտ արթնացել են, տեսնեն ես ինչ տարբերություն է, բայց մենք կարծում ենք, որ Նիկոլը հայ էսա գցելու են Նիկոլին, այսինքն կայուն մեծամասնություն էլեկտորատի մեջ Նիկոլը չունի, սա ծուր հայելի է, որը մեր ժողովրդին փորձում են այսպես հոգեբանորեն լրիվ կատվածահարանել եւ ասել, որ դու ինքդ հանրաքվեյով որոշեցիր ազատվել Արցախից, կնքել ուրեմն նոր սահմանազատման պայմանագիր, հա, որով հրաժարվում ես բոլոր տեսակի պահանջներից Ադրբեջանին եւ հետո էլ համաձայնվելու ես ինչ որ միջանց տալու, հա, դեպի Նախիջևան ադրբեջանցին, այդ բոլորին հետ համաձայն ես, հանուն ինչի, հասկանալի չի, հանուն բարիկեցի կյանքի, այսինքն իրականում մարդկանց ահաբեկման պայմաններում այսպիսի ընտրությունը ժողովրդավարական ընտրություն, ազատ, արդար, թափանցիկ ընտրություն չի կարող կոչվել, որը եւ մենք հայտարարեցինք։ Սիրելի հետևորդների, հիշեցնում եմ ձեզ, որ մենք ուղիղ եթերում ենք եւ ասուլիսի հյուրը Գարեգին Չուգազյանն է, դուք հաղորդման ընթացքում ունեք հնարավորություն ուղիղ եթերում ուղղելու ձեր հարցը պարոն Չուգազյանին։ Պարոն Չուգազյան, կարող եք ասել, որ ազգային ժողովրդավարական բևեռը համենայն դեպս այս արտահերթ խորհրդարանական ընտրությունների հարթակը տրված հնարավորությունով կարողացավ ժողովրդին ինչ որ չափ տեսանելի լինել, ինչ որ չափ իմանան ազգային ժողովրդավարական բևեռի մասին։ Այո, քանի որ մեզ առհասարակ բլոկադայի մեջ էին պահել եւ 1 տարի ժողովուրդը առհասարակ բևեռ անունը չէր լսել, որպեսզի այդպիսի կազմակերպ, սասնածրեր գիտեին, բայց բևեռը չգիտեին։ Ժողովուրդը սկսեց նույնացնել, հասկանալ, որ սա շարունակությունը ավելի ընդարձակ վերկուսակցական մարմին է, որտեղ միավորված են եւ կուսակցություններ եւ անհատներ, բայց նաեւ այն հնարավորություններ, որ որոշ չափով ճեղքելու այդ մեդիական բլոկադան, որը գոյությունն էր, ասենք, 18 թվականի ընտրություններից սկսած։ Սա չի նշանակում, որ խտրականություն չի եղել մեդիայում, եղել է մեր նկատմամբ եւ մենք ժմիգին տեղյակ ենք պահել նաեւ դրա մասին, բայց ամեն դեպքում մենք որոշեցինք այնուամենայնիվ օգտվել այդ հնարավորությունից։ Իսկ ինչ է կարծում այսօրվա ձևավորված խորհրդարանը, ձեռնամուխ կլինի սահմանադրական սահմանադրության եւ ընտրական օրենսգրքի փոփոխմանը կամ նոր սահմանադրության եւ ընտրաօրենսգրքի ընդունմանը։ Տեսեք, մենք բազմիցս ասել ենք մեր համահարավակային ելույթների ժամանակ, որ այն ինչ տեղի ունեցավ այս պատերազմից հետո, դա 30 տարվա մեր այս ամբողջ, կարելի ասել 88 թվականից սկսած Արցախյան շարժման, մեր անկախ հանրապետության ստեղծման այս ամբողջ պատմության համար, սա մի շրջափուլ է, որտեղ ամրակայվում է սնանկացումը այդ ամբողջ գաղափարի, այդ նոր Հայաստանի, որը որ անկախություն հայտարարեց, այդ Հայաստանի գաղափարը
այլևս սնանկացավ, որովհետև ի առանցքում ուներ միացում գաղափարը։ Միացում գաղափարի հետ կապված փաստորեն այս ընտրությունները եւս մի անգամ փորձում են դրանով արձանագրել, որ մեր ժողովուրդը նույնպես համաձայն է, որ մեր անկախ հանրապետության առանցքում ընկած այդ միացում գաղափարը գաղափարից պետք է հրաժարվել։ Բայց դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ ամբողջ լուծարվում է այս ամբողջ նախագիծը Հայաստանի Հանրապետության, այսինքն այս ազգային ժողովը, որը իրականում լուծարման հանձնաժողով է իրականում, հա, սա ուրիշ դեր չունի պետության վերջնական լուծարման, այո, պետության լուծարման հանձնաժողովն են ստեղծել իրենք, եւ այսօր կարծեմ Անդրեաս Ղուկասյանն էլ այդպեսի ձևակերպում տվեց, այո, այդպիսի մի հանձնաժողով են ստեղծում, այդ ազգային ժողով չի, դա որևիցե ազգային շահերի համար չի, այլ ընդհանեն դեկորատիվ մի խոսարան է, որտեղ խոսելու են անկարևոր բաներից, միգուցե իրար հայհոյելու են, բայց վերջում ստորագրվելու է այդ Արցախից հրաժարվելու փաստաթուղթը եւ նաեւ սահմանազատման հետ կապված միգուցե այլ փաստաթղթեր, այդ նաեւ միջանցքի հետ կապված։ Սա ամենամեծ վտանգն է, որը կախված է մեր պետականության գլխին այսօր։ Այսինքն մամուլում շրջանառվող լուրերը, որ Աշնանը հնարավոր է Նիկոլ Փաշինյանը ստորագրի Ադրբեջանի սահմանները ճանաչող, տարածքային բոլոր խնդիրները լուծվի, Հայաստանը նախկին ՀԽՍՀ տարածքով ճանաչվի, դրա համար կարծում եք սա ավելի խթանող գործընթաց է խորհրդարանը։ Իրենք փորձում են ներկայացնել, լեգիտիմացնել ժողովրդի կամքով, որ ժողովրդի կամքով է բոլորը։ Սա կեղծ է, սա ծուռ հայելի է, եւ մենք որպես քաղաքական ուժ հայտարարել ենք, որ որևիցե փաստաթուղթ, որը նման ձևով կստորագրվի, առ ոչինչ է հայտարարվելու, որովհետեւ սա լեգիտիմ, այսպես ասած, ներկայացուցիչ չի կարող լինի, սա ընդհանրապես այսպես սարքված է որպես խամաճիկ, որը որևիցե թուղթ կարող է ստորագրել, այնպես որ Աշնանը թե ավելի շուտ, թե ավելի ուշ, բնականաբար այդ վտանգը գոյություն ունի։ Այստեղ իհարկե մի բայց կա, որը միջազգային իրավիճակի կտրուկ փոփոխությունն է հոգուտ Հայաստանի, բայց այնուամենայնիվ դա երաշխիք չի, որ այդպիսի փաստաթուղթ չի ստորագրվի։ Շատ լավ։ Սիրելի հետևորդներ, ուղիղ եթերում ենք եւ հյուրը պարոն Չուգազյանն է, դուք կարող եք ձեր հարցերը ուղղել, իհարկե պարոն Չուգազյան, մենք ունենք հետևորդներից հարցեր, բայց ըստ հերթականությամբ, իսկ ինչ է կարծում արտահերթ խորհրդարանական ընտրություններով, կարող ենք ասել, որ առաջին քայլը արվել է քաղաքական ճգնաժամը հաղթահարելու ճանապարհին։ Իհարկե ոչ, որովհետև ճգնաժամը, ինչպես ասացի, ավելի խորանալու է, քանի որ Ադրբեջանը արդեն իսկ ներկայացրել է իր պահանջները, հրաժարվել Արցախից, ճանաչել սահմանները խորհրդային միության ժամանակվա վարչական ընդ որում ամենավատ սահմանները, որ եղել են երբևիցե այդ տարիներին, Թուրքիան իր կողմից, եթե նայենք այն պահանջները, որ դնում է ճանաչել նորից Կարսի պայմանագիրը, այսպես ասած անկախ Հայաստան պիտի ճանաչի, որը երբեք անգամ խորհրդային տարիներին այդ հարցերը միշտ բաց էր, որովհետև օկուպացված երկիր էր Հայաստանը, եւ ինչու՞ չէ, նաեւ Եղեռնի հետ կապված, եթե հիշում եք, Շուշիում կնքված այդ պայմանագիրը Ադրբեջանի եւ Թուրքիայի, այդ պահանջն էլ է դնում, որ Հայաստանը նաեւ դրանից հրաժարվի իր միջազգային ճանաչման, ուրեմն, եւ հատուցման, ուրեմն, անհրաժեշտությունից 15 թվականի հանցագործության, ահա այսպիսի պայմաններ են դնում, Հայաստանը այսպիսի պատանդի վիճակում է գտնվում, ռուս-թուրքական ակցանում, ես ավելին կասեի, արդեն կուլտված վիճակում է գտնվում, բայց մարսված չի։ Պարոն Չուգազյան, հետաքրքիր դիտարկումներ եք անում, դուք հետևում եք լրատվությանը եւ ձեր քաղաքական գործունեությունը իհարկե դա պահանջում է, սակայն ժողովրդին ինչպես դա բացատրել, ժողովրդին ինչպես տեղեկացնել, որպիսի, քանի որ նրանց ժողովրդի ինչքան տեղեկացված լինի, ինչքան լուսաբանված լինի, հետեւաբար մենք ունենանք այլ հասարակություն, այլ գիտակցություն եւ այլ ղեկավար։ Տեսեք,
միջազգային պրակտիկա գոյություն ունի, այդ շոկային հոգեբանական առումով շոկային վիճակում գտնվող մարդուն, երբ որ ստիպում են ինչ-որ գործողություններ անել, ինքը անմեղսունակի ձևով է իրեն պահում։ Ժողովրդն էլ այդպիսի մի մարմին, որ իրեն երբ որ այդպիսի ահաբեկչական գործողության են ենթարկում, եւ հետո դրանից հետո ինչ-որ թղթեր են տալիս, ինքը կարող է եւ ստորագրի, բայց դա չի համարվում իրավունքի կողմից, ասենք, որ անմեղսունակ վիճակում մարդը եթե ինչ-որ գործողություններ է կատարել, ապա դա ուրեմն ժողովրդին ասում են դևորարել ես, արել ես։ Քննվում է դեպքը, ասում են, որ այո, այսպես է եղել, մարդը անգիտակից վիճակում է արել։ Այո, մեր ժողովուրդն էլ կարելի ասել անգիտակից վիճակում այսպիսի ընտրություն է կատարել։ Հատկապես, որ նորից եմ ասում, հավասար չի բաշխվել ժամանակը, շատ կարճ է եղել ժամանակը, հնարավորություն չեն տրվել, որպեսզի այդ այլընտրանքը ժողովրդը հասկանա, թե իսկապես ինչ այլընտրանքի առաջ են կանգնացնելու ժողովրդին։ Խաբել են, կարելի ասել, մանիպուլացրել են, մատնոց խաղացողի նման, այն մատնոց խաղացողներին տեսել եք, չէ՞, որ փող են աշխատում, այդպես մեր ժողովրդին մատնոցի վրա խաղացրեցին։ Առաջի հարցերը շատ են, պարոն Չուգասյան, սկսենք հետևորդների հարցերը։ Նինա Սարոյան, երբ մեր ազգը կհասկանա, որ նախկիների երեք զինանշանները մուրճ, մանգաղ, կարմիր աստղ, դա իսկապես հեգնանք է, եւ այսօրվա պետական այրերը դա մեր օրյա Օսմանյան տրիումվիրատն են։ Չեմ կարող ասել, երբ կհասկանա, մենք մեզնից կախվածը կարող եմ խոստանալ, որ անելու ենք եւ փորձելու ենք, որ այն ուղերձը, որի մասին խոսում ենք, միգուցե մենք պիտի ավելի լավ աշխատենք նաև, ինչպես որ ասացինք, Սասնա Դավիթը, այսինքն մեր ժողովրդի ոգին, ընկել է փոսի մեջ, հա, եւ վրան 40 գազ բաներ, այդ խորության վրա կաշիներ են գոմշի դրել, ճաղացքարեր են դրել եւ այլ եւ այլ են, որ ինքը չլսի, հա, չլսի այդ ձայնը, այն ձայնը, որ ոգու ձայնն է, որ իրան արթնացնելու է, պայթացնի եւ այդ փոսից դուրս գա ժողովուրդը։ Այդ վիճակը, այդ արքետիպային վիճակը մեր ժողովուրդը պատմության մեջ ունեցել է, եթե այդպիսի պատկեր ունենք, հա, մեր էպոսում։ Այո, մենք հիմա այդպիսի վիճակում ենք եւ այդ Ձենովոհանի ձայնը պետք է հասնի Դավիթին բոլոր հնարավոր միջոցներով։ Զմրուխտ Հակոբյանն է հարց տալի, երբ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամները ասում են, որ պատրաստ են իրադարձությունների զարգացման ցանկացած սցենարի, այս իրավիճակը կանխատեսվել էր։ Իհարկե կանխատեսվել էր, որ մանրամասները չէր կանխատեսվել, թե ինչպես կլինի։ Հիմա օրինակ ռազմավարական իմաստով նորություն չկա, մարտավարական իմաստով մենք կարիք ունենք վերանայելու մեր մարտավարությունը, որովհետև տեսեք, օրինակ Հայաստանի գինը այնքան է բարձրացել տարածաշրջանում, որ Կրեմլը որոշեց, որ այստեղ այս առաջի անգամ լինելով այս ամբողջ տարիների ընթացքում որևիցե այսպես ազգային ուժ չպիտի լինի խորհրդարանում, բոլորը Կրեմլի հաճո ուժեր են, որևիցե ուժ չպիտի լինի եւ չկա, այսինքն այդ աշխանի վախեցած են իրենք եւ ուզում են, որ օր առաջ անցկացնեն, ուրեմն այն թղթերը ստորագրեն, որոնք իբրև թե պիտի լեգիտիմացնեն այս զավթումը, անեքսիաները եւ ագրեսիան, որը հայ ժողովրդի նկատմամբ տեղի ունեցավ։ Պարոն Չուգազյան, 2-3 եւ դրա առաջին օրը Նիկոլ Փաշինյանը խորհրդակցություններ սկսեց անցկացնել այն ուժերի հետ, որոնք չեն անցել խորհրդարան, եւ կոչ այներ, որպիսի համերաշխություն եւ համախմբում լինի։ Ազգային ժողովրդավարական բևեռը չմասնակցեց, հրաժարվեց հանդիպումից, ի՞նչն էր պատճառը։ Ես կարծում եմ, մեր ժողովրդի համար այդ պատկերները շատ պիտի նույնպես արթնացնող լինեն, որովհետեւ ուղղակիորեն հիշեցնում են նախորդ հրեշին, հա, Սերժ Սարգսյանի եւ Քոչարյանն էլ էր, կարծեմ, հա, տենց բաներ անում, բայց Սերժ Սարգսյանին հաստատ հիշում եմ, որ անում էր, եւ պատկերները շատ նման են, որը եւս մեկ անգամ ասում է, որ կոստյումը լավ հագել է Սերժ Սարգսյանի, եւ ուրեմն սահմանադրության կոստյումն է հագել եւ վարքի կոստյումն է հագել, հիմա նույն վարքն է ցուցաբերում, ինչ որ Սերժ Սարգսյանն էր անում։ Եվ բնականաբար այդտեղ ոչ մի բովանդակություն չի կարող լինել այդ հանդիպումների մեջ։ Մենք, քանի որ անցած 2.5-3 տարիների ընթացքում հանդիպումներ որպես արտախորհրդարանական ուժ ունեցել ենք, ուրեմն
Նիկոլ Փաշինյանի հետ եւ տեսել ենք, որ դա ընդամենը այսպես դեկորատիվ հանդիպումներ են, որևիցե բովանդակություն, դրանից հետևություններ, գործողություններ, համագործակցություն անհնար է սպասել, հատկապես որ դա եղել է այդպիսի, ուրեմն 3 տարիներ, որը պսակվել է այդպիսի փառավոր պարտությամբ։ Կարելի է զրակացնել, որ Հայաստանում ամեն բան ստեղծվում է անձի շուրջ և կառավարվում է անձի կողմից, հետևաբար անձի մոտեցումն է գերիշխող և թելադրողը։ Ոչ, այստեղ անձի հարցը չի, այստեղ հստակ համակարգն է գործում, ուրեմն նոր գաղութատիրական համակարգը, գաղութային ադմինիստրացիան, էլ ավելի նոր գաղութայինից վերածվում է համարյա գաղութայինի, որը ինչպես ասացի, ինքը իր վրա խնդիր է դրված ընդամենը լիկվիդացիան, այսինքն լուծարումը ապահովել պետականության, բանակի, հայրենիքի, ինչպես կուզեք։ Վարո Չուգազյան, Նիկոլ Փաշինյանը պայքարում էր նախկինների դեմ։ Այսօր փաստացի արդեն արձանագրված ունենք խորհրդարան, որտեղ նախկիններն են։ Ինչ ստացվեց հեղափոխությունը 2018 թվականին, հեղափոխությունը կատարվեց հենց այն պատճառով, որպեսզի տապալվեին նախկինները եւ նրանց վերադարձ չլինի։ Այսօր խորհրդարանում 3 ուժեր են եւ դրանցից 2-ը կարկառուն նախկիններ են։ Խնդրեի մեկնաբանեի։ Այսօր շատ լավ գրառում կարդացի Facebook-ում, մեր համակիրներից Շանթ Որսկերչյանի մոտ էր, այսպես էր հնչում, ուրեմն Նիկոլը եկավ ավազակապետությունը քանդելու հոստումով եւ ավարտեց ավազակների խորհրդան բերելով։ Ես կարծում դրանով գնահատականը տրված է։ Իսկ ինչպես է պայքարելու նախկինների դեմ, նշելով նաեւ, որ եթե 3 տարի առաջ Թավշյա հեղափոխություն էր, այսօր արդեն Պողպատյա հեղափոխություն է եւ լինելու է օրենքի եւ իրավունքի դիկտատուրա։ Ինչպես այդ Թավշե փաթեթավորումներ դատարկությունը փաթեթավորել, այնպես էլ հիմա անունը դրել են Պողպատյա փաթեթավորումը փորձում են փոխել նույն դատարկությունն է ինչպես առաջ, այստեղ որից է նոր բովանդակություն լինել չի կարող, ընդամենը փորձում են այսպիսի բարային փաթեթավորումը փոխել։ Շատ լավ, ուրեմն հարց հետևորդից, Զմրուխտ ներողություն, Տաթևիկ Մանուկյանը, ցանկանայի իմանալ, ինչ եղավ այն փաստաթուղթը, ըստ որի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ստորագրահավաքով հնարավոր կլիներ դիմել ԱՄՆ-ին։ Այդ ստորագրահավաքը բնականաբար ընդանում էր նախընտրականes փուլին զուգահեռ, բնականաբար կենտրոն հիմնական մեր զբաղվածությունը այս արտահերտ ընտրություններն էին։ Մենք բնականաբար հիմա կարիք ունենք, ինչպես ասացի, ռազմավարական իմաստով որևիցե նորություն չի լինելու, կարծում եմ, բայց մարտավարական իմաստով մենք որոշակի քննարկումներ պիտի ծավալենք եւ հասկանանք, ինչ ինչպես ենք անում, այդ թվում նաեւ այդ ստորագրահավաքի շարունակությունը։ Իսկ դուք ասում եք, որ այս խորհրդարանը դուք նաեւ ունեցաք հարցազրույց, որի ժամանակ նշեցիք եւ ընդհանրապես Բևեռը նշում է, որ այս խորհրդարանը ավելի քիչ կյանք է ունենալու, քան նախորդ խորհրդարանը, նշում եք մաքսիմում 1 տարի։ Ինչ հիմքով եք դա դրա մասին խոսում։ Տեսեք, տարածաշրջանում ստեղծվում է անվտանգային նոր ճարտարապետություն, եւ այդ ճարտարապետությունը չի կարող չհանգեցնել այսպիսի անկենսունակ մարմնի, ինչպեսին էս խորհրդարանն է, գոյությանը, որովհետև այնպիսի իրավիճակի փոփոխություններ են արագ լինելու, եւ ես ուզում ձեզ հիշեցնել Բայդեն-Պուտին հանդիպման ժամանակ Բայդենի կողմից դրված 3 եւ 6 ամիս ժամկետները, որից հետո նոր ամերիկան պիտի պատասխանի, որոշի թե իր քայլերը ինչպիսին են լինելու Ռուսաստանի հանդեպ։ Բնականաբար այդ բանակցությունների մեջ նաև Հարավային Կովկասն է եւ ռուսական ազդեցության այդ գոտին
Միացյալ Նահանգները բնականաբար իրենց շահերը ունեն եւ արևմուտքը եւ այդտեղ այդ 3-ից 6 ամիսները շատ վճռական ժամանակ են լինել։ Բնականաբար փորձում են ռուսները արագ լինել եւ թուրքերը փորձելով իրենց դիրքերը ամրագրել եւ այլն, բայց ես կարծում եմ, որ դա իրենց չի հաջողվելու եւ այնուամենայնիվ արդեն իսկ պարզ է, որ հենց Բայդեն-Պուտին բանակցություններից անմիջապես մի 2 օր հետո Ռուսները սկսեցին գրել այն մասին, որ արևմուտքը դեմ է, որպեսզի միջանցքը ուրեմն մեղրիով բացվի, արևմուտք արևելք ուղղությամբ, քանի որ իրենք արդեն ունեն հյուսիս-հարավ նախագիծը, եւ դա իրենց Չինաստանի հետ ունեցած հակասություններից է գալիս, եւ իրենք ամեն ինչ անելու են, որ Ռուսաստանը Չինաստանի հետ կապված բոլոր դեպքի, ուրեմն ընդհանուր շահերի դեպքում թեքվի Միացյալ Նահանգների կողմը, եւ դրանք այդ են հիմնականում ակնկալում 3-ից 6 ամսում Հարավային Կովկասը, դա այն գոտին է, որը Չինաստանը կապում է արևմուտքին, հենց արևելք արևմուտք գծով։ Սիրելի հետևորդներ, ուղիղ եթերում ենք, դուք կարող եք ձեր հարցերը ուղղել Գարեգին Չուգազյանին, եւ մի դիտարկում, դուք շատ հետևորդներ կան, որոնց հարցերը հենց ընդգրկված են, չկարծեք թե այդ հարցերը չի տրվում, սա ուղղակի ասեմ, միգուցե անուններ չեմ տալիս, սակայն ձեր հարցերը հնչում են։ Պարոն Չուգազյան, իսկ ստեղծվելով այսպիսի խորհրդարան, ինչ օգուտ կլինի Հայաստանին, որովհետև կա հայտարարություն, Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, որ չի պատկերացնում իրեն օրենսդրիրում, նա գործադիրի մարդ է, հնարավոր է մանդատները վերցնել, հնարավոր է չվերցնել, կուզեի հասկանալ, ինչ կտա այս խորհրդարանը մեր Հայաստանին, ի վերջո պետականության եւ պետության կորստի հարց է։ Երբ որ մենք ասում ենք, որ սա կենսունակ խորհրդարան չի, մենք նաև հոգեբանորեն գիտենք անհամատեղելիության հարցը մարդկանց, որ այստեղ հավաքվել են։ Իհարկե կան այդ բոլոր ուժերին, որ այդ 3 ուժերին, որոնք այստեղ հայտնվել են, միավորում է ուրեմն այն շահը, որ իրենք ինչ որ ձևով գոյություն ունենան, բայց նաև մենք հասկանում ենք, որ հոգեբանական առումով անհամատեղելի ուժեր են հավաքված, և իրենք, ինչպես ասացի, իրականում չեն ներկայացնում հայ ժողովրդին, իրենք ներկայացնում են այդ կլանները, որոնք մի քանի իշխանություն է եղել Հայաստանում, քրեա օլիգարխիկ այդ համակարգը, որը կա, որը արդեն տրողվել է Հայաստանում, շահերի բախումներ կան այդ հենց քրեա օլիգարխիկ այդ համակարգի ներսում, դրա համար ենք ասում, որ այստեղ սпасել, որ սրանք ինչ-որ գործներություն են ունենալու, օգուտ են տալու հայրենիքին եւ այլն, մենք դա սին սпасումներ են։ Անմիջապես խորհրդարանական արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո արդեն ռուսական կողմը սկսեց խոսել դեմարկացիա եւ դելիմիտացիա մասին եւ ուրեմն եւ Սյունիքում եւ Վարդենիսում, այո, ռուսական զորքերի տեղակայման մասին, ինչի մասն է դա խոսում, որ անմիջապես եղավ արդեն այդ գործնական քայլերը։ Նորից ես հիշեցնեմ ձեզ, որ պաշտպանության նախարար Ռուսաստանի Շոյգուն հայտարարեց, որ շատ հաջող օպերացիա էր անցկացվել ռուս-թուրքական Արցախում, եւ հիմա այդ Արցախի օպերացիան պետք է ավարտին հասցնեն արձանագրության վիճակի բերելով, որտեղ նոյեմբերի 9-ի հայտարարությունը քիչ է, եւ իրենք պիտի փորձեն դա վերածեն ավելի, այսպես, ամուր փաստաթղթի, դա միջազգային պայմանագիր չի, առհասարակ, անգամ Ռուսաստանը չունի խաղապահ զորքերի միջազգային մանդատ, իր մանդատը անգամ հակասում է Մինսկի խմբի մանդատին այդ իմաստով, և իրենք բնականաբար փորձում են հիմա միջպետական պայմանագիր կնքել, և այդ պայմանագրով խաղաղության պայմանագիր, այսպես անունները կգտնեն ինչ-որ անուն, որի տակ կփորձեն սահմանազատման և սահմանանշման աշխատանքները, կցել այդ փաստաթղթին և ասել, որ տեսեք, երկու ժողովուրդները վերջապես հասան խաղաղության։
Կարող ենք ասել, որ ժամանակավոր դադար է Սյունիքում ադրբեջանական զորքի տեղակայումը, դադարեցվել է ժամանակավոր, որովհետև այս ընթացքում այդ կողմից ոչ մի ոչ ոտնձգություն եղավ, այսինքն ավելի առաջ խաղացում չեղավ, կարծես թե նույն դիրքերում կանգնած է ադրբեջանական ուժերը։ Նորից եմ ասում, այս ամբողջը պետք է դիտել որպես մի օպերացիա, այս ինչ որ Հայաստանի հետ կատարվում է, եւ աշնանը, պատերազմը եւ այս ընտրությունները, սրանք ամբողջական մեկ օպերացիա են եւ շարունակվում է այդ օպերացիան, իրենք պլանավորել են բավականին ոսկերչական աշխատանք, մեծ փողեր են ծախսվել, շատ մեծ, իրենք դեռ չեն հասել իրենց նպատակին եւ փորձելու են իրենց թվում է, որ հասնելու են այդ նպատակին, բայց ես վստահ եմ մեր ժողովրդի վրա, որ խափանվելու է այդ ծրագրերը։ Սիրելի հետևորդներ, դուք մեր հաղորդումները կարող եք դիտել բաժանորդագրվելով ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին, ինչպես նաև հետևելով ազգային ժողովրդավարական բևեռի եւ սազնածռերի Facebook-յան էջերը, այնտեղ նույնպես կարող եք գտնել մեր հաղորդումները։ Optica Plus-ը դուք պատասխանել եք, կարելի ասել, համենայն դեպս կարդամ հետևորդի հարցը բարև ձեզ, ինչ է կարծում, ինչի համար 700 000 մարդzajt վես կապիտուլյացիա ստորագրված ղեկավարին եւ ոչ ազգայինին։ Ես այդ հարցին արդեն պատասխանեցի։ Շատ լավ։ Զմրուխ Թակոբյանը հարց է տալիս ԱՄՆ կողմից դեսպանատան մակարդակով շնորհավորելը, Ֆրանսիայի կողմից ԱԳՆ ոչ նախագահի մակարդակով շնորհավորելը, ինչ որ բան կարող է նշանակել։ Իհարկե նշանակում է։ Նշանակում է այն, որ Արևմուտքը շատ լավ գիտակցում է, որ Հայաստանը մնում է ռուսական վասալային մի, այսպես կիսագաղութային պետություն անգամ ասելը շատ է, եւ իրենք հասկանալով, որ այս ամբողջ տարածաշրջանում Հայաստանը այնուամենայնիվ իր գինը այսպես չի գցում, այլ արժեք է ներկայացնում, իրենք փորձում են այնուամենայնիվ կապերը պահել անգամ այս ադմինիստրացիայի հետ գաղութային, որովհետև իրենք հասկանում են, որ անցումային ժամանակ է սկսվելու եւ Ռուսաստանի նահանջը լինելու է, եւ իրենք փորձում են առավել կազմակերպված իրենց համար այսպես առանց ցնցումների նախապայմաններ ստեղծել։ Այսինքն կոչը, որ պետք է ընդունել ընտրության արդյունքները եւ ոչ մի դա դիվանագիտական բնականաբար հնարավորություն է աշխատանքը շարունակելու Հայաստանում, եւ ուրեմն իրենք բազմիցս արդեն հայտարել են, որ իրենք դեմ են Հայաստանի տարածքային բոլոր ոտնձգություններին, մեր տարածքային ամբողջականության դեմ, մեր ինքնիշխանությունը միշտ աջակից են լինելու եւ այլն, բայց իրենք շատ լավ գիտակցում են իհարկե, որ այստեղ վասալային ադմինիստրացիա է։ Իսկ ինչ կասեք Արցախում ժողովրդական այդ հանրահավաքների, երկու օր է Արցախում մեծ հանրահավաքներ են, պահանջում են Արայք Հարությունյանի հրաժարականը։ Ես կարծում եմ, որ դա այդ մեծ օպերացիայի մի փոքր դրվագն է, էլի արդեն Արցախում տեղի ունեցող, որտեղ ՍԵՊ-ը Հայաստանի եւ Արցախի միջև ավելի խորը պետք է խրեն եւ փորձեն այնպիսի իրավիճակ ստեղծել, որ եւ Արցախի ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետության, ոչ թե Հայաստանի, որտեղ Արցախն էլ է Հայաստանի, այլ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի այս կիսված վիճակը ավելի իրարից հեռանան եւ մարդիկ ավելի մեկը մյուսի նկատմամբ անվստահությամբ լցվեն։ Այսինքն Արայք Հարությունյանի հրաժարականը անկայունությունը, որը այսօր առաջացել է, զուտ անկայունությունը, որից բնականաբար կարող է ստեղծվի մի ուրիշ իշխանություն, որը առավել այսպես տրամադրված լինի Հայաստանի Հանրապետության հետ դեմ, այսպես ես չեմ կարող ասել, թե այդ անկայունությունը ինչ ձևով են մտածել, մի ստոր սխեմա մտածած կլինեն, կտեսնենք։ Պարոն Չուգազյան, իսկ ինչ կարող եք ասել, ամս 16-ին տեղ ունեցավ Պուտին եւ Բայդեն հանդիպումը, առ այսօր Հայաստանի համար կոնկրետ ոչ մի հայտարարություն չի եղել, գիտենք, որ քիչ-քիչ այդ ինֆորմացիան դուրս գալի, ունեք տեղեկատվություն միջազգային լրահոսից։ Այո, իհարկե, դա այսպես ուղիղ ձևով դուրս չի եկել, բայց այն վերլուծական հոդվածները, որոնք լույս են տեսել եւ ռուսական եւ արևմտյան մամուլում, ցույց են տալիս, որ ինչպես արդեն ես ասացի, Արևմուտքը հստակորեն դեմ է Մեղրու Միջանցքի բացմանը արևելք Արևմուտք ուղղությամբ, քանի որ դա չինական մեծ նոր մետաքսի ճանապարհի մաս է հանդիսանում, եւ սա հստակ արտահայտել են արդեն վերլուծաբանները։
Իսկ ինչ կարող եք Եվ կներեք մի բան էլ որ էլի անուղակիորեն մենք կարող ենք դատել որ նույն մեծ յոթնյակի հանդիպմանը այն նոր այսպես ասած Եվրազիայում ստեղծվող նոր այլընտրանքային մետաքսի ճանապարհ ասենք իհարկե այդպես չի բայց պայմանականորեն կոչենք այդ այլընտրանքային ճանապարհը հյուսիս հարավ ուղությամբ անցնելու է նորից Հայաստանով Հայաստանն է ներգրավված է եւ դա նույնպես հակասում է ուրեմն արևելք արևմուտք միջանցքին Մերձավոր արևելքում եւ ընդհանրապես տարածաշրջանում մենք տեսնում ենք տարբեր փոփոխություններ Պարսկաստանի նկատմամբ Իրանի նկատմամբ պատժամիջոցները նավթի եւ վերնափոխադրումների առումով հանված է տեսնում ենք որ Աֆղանստանից հանվում են զորքերը կուզեի որ մանրամասն դիտարկեք կա արդյոք կապ դա Հայաստանի վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ եւ դա Բայդենի վարչակազմի նոր քայլերն են ուղված հենց արտաքին քաղաքականությունում անկասկած հենց Իրանում Իրան-ամերիկյան այս լարվածության թուլացումը սանկցիաների հանելը անգամ այն պայմաններում երբ որ Իրանում իշխանության են եկել առավել պահպանողական թևի ներկայացուցիչները խոսում են մասին որ Հայաստանի գինն էլ է բարձրանում որովհետև եթե Իրանի հետ հարաբերությունները լավանում են ապա էլ ավելի կարևորվում է այն միջանցքը որը Իրանը ասենք դեպի հնդկական ծովից, պարսից ծովից դեպի Սև ծով եւ Եվրոպա գնացող այդ միջանցքի ստեղծման կարեւորությունը, Հայաստանի Վրաստանի կարեւորությունը, այս բոլորը խոսում են այն մասին, որ հյուսիս հարավ ուղությունը շատ թանկ է լինելու եւ շատ կարեւոր է լինելու։ Սա աշխարհակաղակական արժեքն, ոչ միայն տարածաշրջանային, այլ աշխարհակաղակական լրջագույն արժեք ունեցող մայրուղիների մասին է խոսքը գնում, որի վրա եթե մենք հայտնվենք որպես ժողովուրդ, դա լուծելու է բազմաթիվ խնդիրներ մեր համար, թե անվտանգության, թե ներդրումների, թե տեխնոլոգիաների։ Շատ լավ։ Իսկ նաև վերադառնալով ազգային ժողովրդավարական բևեռի աշխատանքին, այստեղ հարցել ունենք Խաչեն Օհանյանի կողմից պարոն Չուգազյան ընտրություններից հետո ԱԺԲ-ն նոր ռազմավարություն ունի ժողովրդին ընկալելի լեզվով ներկայացվի մեր երկրի ապագան ազգային ժողովրդավարական բևեռի տեսլականը համաձայնվեք առանց մեր հայրենակիցների աջակցության ոչ մի բան չի ստացվի այո համաձայն եմ վերջի մտքի հետ այստեղ խնդիրը ես կարծում եմ մարտավարական է ոչ ռազմավարական որտեղ ռազմավարության իմաստով մենք կարծես թե նոր իրավիճակներ չկա հասկանալի է ինչ է կատարվում եւ հասկանալի էր առաջել բայց մարտավարական բնական է փոփոխություններ անհրաժեշտ են եւ մենք մտադիր ենք առաջիկայում մեր նախ աջակիցների այն բազմահազար մարդկանց ովքեր օգնեցին այս ընտրությունների կազմակերպմանը մեր կողմից եւ նաեւ մեր վստահված վստահելի անձանց հետ հանդիպումները մեզ պիտի տան այն անհրաժեշտ տեղեկության փոխանակումը եւ քննարկումը որի հիման վրա էլ մենք պիտի կարողանանք մեր մարտավարությունը փոխել Այսինքն բևեռի խորհրդի անդամներով դուք ունեցել եք քննարկություն, քննարկումներ, որի ընթացքում արդեն դուք պարզ է, որտեղ պետք է ավելի շատ որ կողմի վրա աշխատել, ինչ Չէ, քննարկումները սկսել ենք, մենք չենք ավարտել, որովհետև շատ կարևոր է մեր աջակիցներին լսել, միայն մեր կարծիքը չի, այստեղ շարժում է եւ այդ շարժման մեջ բազմաթիվ հետաքրքիր նոր մարտիկ են ընդգրկվել այս ընթացքում որոնցից պետք է սովորենք, որոնց խորհուրդները պիտի հաշվի առնենք, նաև միգուցե իրենց հետ քննարկենք մեր կարծիքները փոխանակելով, հասկանալով որն է լավագույն մարտավարությունը։ Օպտիկա պլյուսը հարց է տալիս, ինչու բևեռը չի կարողանում համախմբել ժողովրդին։ Ես մասամբ այդ հարցին պատասխանեցի, որովհետև առաջինը կա այստեղ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառ, այսինքն մեր սխալները մենք պիտի հաշվի առնենք, լավացնենք մեր աշխատանքը անկասկած եւ այդտեղ էլ լավացման վստահ արդյունավետ ավելի աշխատելու բազմաթիվ ուղություններ կան։ Միաժամանակ կան օբյեկտիվ պատճառներ, ես արդեն նշեցի ամենակարևորները, որ ասենք եկեք չթերագնահատենք մեր առաջ կանգնած այդ հակառակորդի ուժը այն բազմամիլիոն դոլարները, որոնք ծախսվում են,
մեր արջև շատ հզոր ճշնամի է կանգնած, դա չի նշանակում, որ մենք ուրեմն ասիմետրիկ ճիշտ մարտավարությունը ընտրելով շանս չունենք պայքարել, իհարկե ունենք, եւ այդպես պատմության մեջ շատ դեպքեր կա, եւ մենք վստահ ենք, որ մենք գտնելու ենք լավագույն մարտավարությունը, այն որ այս 3-4 ամիսների ընթացքում մեր աջակիցների թիվը բազմապատկվել է, մեր համար կասկած չի հարուցում, ընդ որում ես կարող եմ առաջարկել ձեզ, դուք էլ նայեք նույն մեր մեդիական ալիքները 300%-ով աճել են դիտումները, սա հենց այնպես չի տեղի ունենում, չէ, այսինքն այն երթերը, որ բազմահազար, որոնց մասնակցել են մարդիկ, սա բոլորի համար ակնհայտ է, չէ, որ այս ամեն ինչ տեղի ունեցել, բայց նաև ակնհայտ է, որ ասենք լավացնելու աշխատանքը նույն պրոֆեսիոնալների ներգրավելու իմաստով անհրաժեշտություն է մեր մոտ, միգուցե ժամանակը կազմակերպական իմաստով շատ արագ էր, մենք չհասցրեցինք ավելի լավ պրոֆեսիոնալ մարդկանց ներգրավել, ես բազմաթիվ թերություններ եմ տեսնում մեր ասենք PR աշխատանքի առումով, բայց նորից ուրեմն հասկանալի է, որ այս ամեն ինչը ժամանակի պահանջում, եւ այդ ժամանակը չունենք, ցավոք սրտի մենք պիտի էլի հետքի մեջ աշխատենք լավացնել այս բոլորը։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին, որպեսզի ձեզ հասանելի լինի մեր բոլոր հաղորդումները, հաղորդումները կարող եք դիտել բաժանորդագրվելով, նաև հետևելով ազգային ժողովրդավարական Բևեռի եւ Սասնա ծռերի Facebook-յան էջերին։ Այստեղ մենք մի փոքր կշեղվենք ուղուց, այնուհետև հետ կգանք Բևեռի օրակարգին, որտեղ հարցեր կան, Տաթևիկ Մանուկյանն է հարց տալի, դուք ասեցիք, որ ռուսական քրեա օլիգարխիայի շահերի բախում կա, արդյոք հնարավոր չէ, որ այս երեք ուժերը հասկանան, միանան ու հեն իրենք դեմ են, որ երևի հասկանան, դիմեն ԱՄՆ, Եվրոպա, Իրան, այսպիսով թողնելով Ռուսաստանին իր պլանների հետ մենակ։ Մենք պետք է հասկանանք, որ այստեղ համակարգային հարազատություն կա այս ուժերի եւ իրենց մետրոպոլիայի միջև, այստեղ շահերի համընկնում կա, այստեղ կապերի տարիներով, այսպես ասած, պապկաներ կան, չեկիստական, որ գործակալական ցանցեր են եւ այլն, այս ամբողջը 30 տարվա ընթացքում չի քանդվել, նոր ձևեր է ստացել, նոր գաղութային ձևեր է ստացել, եւ մենք էլ մեզ թվացել է, որ մենք այսպես ասած անկախ երկիր ունենք, գիտեք, օրինակ ես օրինակը ես շատ եմ բերում, քրդերը հիմա պայքարում են պետություն ստեղծելու համար, զինված պայքար են մղում եւ տարիներ շարունակ, տասնյակ տարիներ արդեն զինված պայքար է անկախ պետություն ստեղծելու, այսինքն քուրդ քաղաքական խավը գիտակցում է, որ ինքը պետություն չունի եւ ինքը այդ պետության համար կազմակերպում է ժողովրդին եւ ուրեմն ժողովրդն է պատրաստ է զոհողությունների, որովհետեւ այդ պետությունը ստեղծվի, հիմա մեր ժողովրդին համոզել են 88 թվականին, որ մենք անկախ պետություն արդեն ունենք, 88-ին չէ, ասենք 88-ի սկսված շարժումը, միացման շարժումը, ի վերջո վերածվեց անկախության շարժման եւ մենք ստացանք անկախություն խորհրդային միությունից, եւ ահա ուրեմն բոլորին թված, որ այդպես մենք անկախ պետություն ստացանք, իրականում այդ անկախ պետությունը, եթե հիմա մենք չունենայինք, աշխարհի հայությունը, ես վստահ եմ, իր ունեցած մտավոր, ֆինանսական, ռազմական բոլոր հնարավորություններով ուժ կունենար ստեղծել պետություն, մեր ողբերգությունը նրա մեջ էր, որ մեզ թված, որ մենք պետություն ունենք, հատկապես մի այդ հաղթանակից հետո 94 թվականի, եւ մենք մնացած բոլոր քայլերը այդ պետություն ստեղծելու չարեցինք, այսինքն մենք չմաքրեցինք, լուստրացիա չարեցինք մետրոպոլիայի այդ գործակալական ցանցերից, հա, ցանցանք այդ խավարանով, ինչպես որ արևելյան Եվրոպայի երկրներն են անցել, եւ ամենակարևորը կոնցեպտը նոր հանրապետության ստեղծելու կառուցված էր Արցախի գաղափարի վրա, միացման գաղափարի, որը հետո վերաճեց ուրեմն Արցախի ինքնորոշման գաղափարի, հասկանու՞մ եք, այս ամբողջը փաստորեն
Այնքան մի սխալ առանցքի վրա էր ամեն ինչ կառուցված, որ ի վերջո ինքը պիտի տապալվեր, որովհետև խնդիրը սխալ էր դրված։ Եվ դա կատարվեց պետական մակարդակով։ Անկախ պետության գաղափարը հայկական հարցի վրա պետք է հենված լիներ, եւ պետք է հենված լիներ առաջին հանրապետության, ոչ թե խորհրդային հայկական հանրապետության, որը հանրապետություն չէր ըստ ամենայնի։ Այլ առաջի հանրապետության իրավաժառան գործ դառնալու եւ ապագայի վերակերտված նոր հանրապետությունը պիտի տեր լիներ են իրավունքներին եւ ամբողջ ես 30 տարվա ընթացքում հատկապես հաղթած երկիրը պիտի կարողանար աշխարհին ներկայանալ իր իրավունքների վերագտնող հայկական հարցի համատեքստում։ Մենք հիմա տեսնում ենք, որ աշխարհում, աշխարհի ամենահզոր երկիրը հայկական հարցն է բարձացնում, չէ՞, արևմուտքը։ Եվ սա իր շահերը ունի, իրենք շատ լավ հասկանում են, որ մեր սիրուն աչքերի համար չի, այստեղ համընկնող շահեր կան, բայց մենք պատրաստ ենք այդ համընկնող շահերի համար ձեռքը մեզ մեկնված բռնելու, չէ՞, որ մեր ամբողջ մտածողությունը սխալ կոնստրուկցիայի մեջ է, հիմա էլ Արցախը հանում են այդ կոնստրուկցիայից, ամեն ինչ փուլ է գալիս։ Եվ մենք ստիպված ենք, այո, հիմա նորից մտածել զրոյից նոր հանրապետություն նախագիծ ստեղծելու։ Եվ սա է, որ լինելու է, ես վստահ եմ մեր ժողովրդի ուժերին, եւ մտավոր կարողություններին, եւ ֆինանսական, եւ բոլոր։ Մենք ունենք, եւ Հայաստանի մեջ էլ 100 հազարավոր մարդիկ կան, որոնք այս պատերազմը ցույց տվեց, որ պատրաստ են ուղղակի իրենց կյանքը տալ դրա համար։ Այսինքն մեր ժողովրդի ընդամենը այսպես մոլորեցված վիճակից դուրս գալու խնդիրն է, որը շատ ցավոտ գին վճարելով մենք ի վերջո գալու ենք։ Ավետիս Սախակյանը հարց է տալիս. Երբ է վերջնական փլուզվելու ցարի պլանները, ինչ է կարծում, որ Հայաստանին ուզում են անջատել արտաքին աշխարից, այսինքն արտերկրերից, Եվրոպա, ԱՄՆ, Չինաստան։ Գիտեք ինչ, գիշատիչ երկու ռեժիմ, հա, բռնակալական հետամնաց իրար եղբայրություն այսպես կոչեր են անում, ես նկատում եմ Կրեմլի այսօրվա ռեժիմը եւ Էրդողանի ռեժիմը, սրանք համաշխարային, ասենք, հետամնացության նշաններ ունեցող երկրներ են, ոչ տեխնոլոգիական, ոչ մշակութային իմաստով սրանք առաջավոր երկրներ չեն։ Երկրորդական կարը, այն որ բայրակտարները ավելի առաջավոր են, քան ռուսական զենքը, չի նշանակում, որ Թուրքիան շատ հզոր երկիր է, այդպես չի, Թուրքիան հզոր է ընդամենը երկրորդական, ուրեմն, պլանում, աշխարհի հզորագույն երկրները տասնյակ հարյուրավոր անգամներ ավելի հզոր են, քան Թուրքիան եւ Ռուսաստանը իրար հետ վերցրած։ Բայց մենք ընկել ենք այդ ակցիանի մեջ եւ այսպես մեր էկրանը, հորիզոնը լցված է այս երկու գիշատչով եւ մեզ այս ահաբեկված մեր բանով մեզ թվում է, որ ամբողջ աշխարհը մեր դեմ է, տիեզերքը մեր դեմ է, մենք զոհ ենք, չգիտեմ, այդպես չի։ Անկամ այս պատերազմի արդյունքներով մենք չջախջախված երկիր ենք, բայց հոգեբանորեն մեզ ստիպում են կապիտուլացիոն հոգեբանություն որդեգրել եւ ընդունել, որ մեր բանակը ջախջախված է, մեր ինֆրակառուցվածքը ջախջախված է, մեր հոգեբանությունը ջախջախված է։ Իրականում, եթե նայենք, մենք հայերական պատերազմի ժամանակ Հայաստանի խեղճ այդ սովետական հանրապետությունը 300 000 զոհ է տվել, չէ՞, մենք այս պատերազմում տված զոհերի քանակով համատելի չենք, բայց հոգեբանորեն մեզ թվում է, որ մենք վերջանում ենք։ Նույնը ենթակառուցվածքների Հայաստանի, մենք մեր ենթակառուցվածքները տեղում են, չէ՞, եւ միջազգային իրավիճակի իմաստով էլ մենք համաշխարհային պատերազմում չենք գտնվում, կան ուրիշ երկրներ, որոնք մեր մեջքին պատրաստ են կանգնել։ Այսինքն այս հոգեբանական վիճակը մենք պիտի կարողանանք դիմանալ այս վիճակին։ Այո, շատ ծանր է, պայքարել է պետք, հանձնվել չի կարելի։ Ձեզ լսելով որպես խորհրդի անդամ հասկանալի է դառնում, որ Բևեռը իր վրա քաղաքական մեծ պատասխանատվություն է վերցնելու, կարծես թե նոր քաղաքացիական հասարակություն կերտելու եւ այդ գիտակցության վրա նոր պետություն ստեղծելու, որն է լինելու Բևեռի քայլը արտաքին դեպի արևմուտք այդ կապի ամրապնդման մեջ։ Նախասեմ, որ Բևեռը այնտեղ Բևեռային աստղի դեր պիտի կատարի, որ այս խավարի մեջ ցույց տա այն ուղղությունը, որով փրկությունը կարող է լինել, եւ վստահ, բացի մեր այդ դերը առաքելությունը մեր ժողովրդի համար կատարելուց, նաեւ կապի դեր կատարի
հենց նույն այդ այսօրվա շահերի իմաստով մեր հետ համընկնող արևմուտքի, ինչպես նաև արևելքի, Հնդկաստանի, արաբական երկրների եւ այլ Հունաստան եւ այլ երկրների այս ամբողջի հետ հնարավոր նախապատրաստելով մեր ապագայի անկախ իսկապես երկրի արտաքին քաղաքականությունը։ Այսինքն Բևերը անելիքներ ունի, թե ներսում, թե դրսում։ Եվ մենք փորձել ենք հասկանալ, թե լավագույնս այդ անելիքները մարտավարորեն ինչպես կազմակերպել հիմա։ Հարց Արմեն Մարտիրոսյանից. Պատրաստվում եք սկսել քաղաքացիական անհնազանդության շարժում, ոչ թե հայտարարություն, այլ շարունակական շարժում, ինչև ռուսական համակարգը քանդվի։ Ուրեմն արդեն ասացի, որ մեր որոշումները կլինեն այն բանից հետո, երբ որ մենք հանդիպենք մեր համախոհներին, մեր ակտիվիստներին, մեր աջակիցներին, վստահված անձանց, քննարկումների ընթացքում կլսենք բոլոր առաջարկները, կքննարկենք, կամփոփենք եւ որոշում կկայացնենք մարտավարության վերաբերյալ։ Այստեղ ես կկարդամ համենայն դեպս Արթուր Պետրոսյան, երևի թե ավելի շատ հորդոր է, խնդրեմ մեր համակիրները նաև լսեն։ Բարև ձեզ, պարոն Չուգազյան, կարծում եմ պետք է անցնենք ֆիզիկական աշխատանքների բոլոր բնագավառներում, ունենք այդքան վիրյալներ բոլոր բնագավառներից, կազմակերպեք, աշխատենք, գործ անենք, այդքան խելացի մարդիկ եք, աշխատանքի, աշխատենք, ազգ բանակ ստեղծենք, ձեր օրինակով ցույց տվեք համակերպների օգնությամբ իրենց ներգրավում տնտեսությամբ, արտադրանքով, իրավաբանական աջակցություն եւ այլն։ Այս ամենի շուրջ, գործի շուրջ կհամախմբվեն էլ ավելի մեծ քանակի մարդիկ, խոսքից պետք է անցնենք գործի։ Ես կուզենայի բոլոր մեր համակիրներին խնդրել, որ եթե իրենք ունենան կոնկրետ առաջարկներ, որոնք որ բացի ընդհանուր առաջարկներ լինելուց, կոնկրետ առաջարկներ, որ մենք կարողանանք այդ առաջարկները հավաքել, ամփոփել, հասկանալ դրանցից որոնք են, որ առավել առաջնահերթություն պիտի ստանան, որոնք են, որ առավել արդյունավետ կարող են լինել իրենց անելիքով, որտեղ մեր ռեսուրսները բնականաբար պետական ռեսուրսներ չեն, մենք չենք կարող այլ ընտրանքային պետություն լինել պետության մեջ, որտեղ դա պահանջում է որոշակի լծակների գոյություն, բայց այնուամենայնիվ կա հնարավորություն, այն ուժը, որի մասին խոսում է մեր համակիրը, դա իսկապես մենք չպիտի թերագնահատենք մարդկային կապիտալը եւ հասկանանք, թե այդ ներուժի լավագույն կիրառումը հիմա այս փուլում որն է լինելու։ Սիրանուշ Թամազյան, Տիկին Սիրանուշ, ձեր հարցը, թե ինչու հասարակությունը ինչու չի ըմբռնում, որ մեր երկրին նոր ուժեր են պետք, ոչ նախկին, ոչ ներկա, պարոն Չուգազյանը պատասխանել է, խնդրեմ ավելի առաջ գնա, կտեսնեք ձեր հարցի պատասխանը, կստանաք ձեր հարցի պատասխանը։ Այստեղ հարց, մինչև Օպտիկա Պլյուսը եւս մեկ հարց է տալիս, մինչև արևմուտքը հայտարարություններով է հանդես գալիս, Կրեմլը գործունքայլերով առաջ է գնում եւ օկուպացնում մեր երկիրը, որն է Բևեռի հակակայլը։ Գիտեք, բացի արևմուտքը հայտարարություններ անելուց, ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ պետքարտուղարի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի այցը Հայաստան ուղեկցեց ոչ միայն հայտարարություններով, այլ 15 գերիների վերադարձով։ Այսինքն, այստեղ միայն հայտարարություններ չեն, եւ նաեւ մի բան էլ ասեմ, որ եկեք նաեւ չթերագնահատենք հայտարարությունների ուժը, որտեւ երբ որ Բայդենը հայտարարում է, որ Միացյալ Նահանգները հանձնառություն է վերցնում կանխելու հայ ժողովրդի նկատմամբ հրեշավոր հանցագործության կրկնությունը, սա ուղղակի հայտարարություն չի, սա շատ լուրջ զգուշացում է, զսպող գործողություն է նույն Թուրքիայի նկատմամբ։ Այնպես որ գիտենք, որ նույն Ուկրաինայում, ասենք, մի զանգը ընդամենը ռուսական բանակներին հերացրեց Ուկրաինայից Բայդենի։ Այսինքն, եկեք չթերագնահատենք այդ մարդկանց հայտարարությունները նույնպես, բայց միայն հայտարարություններ չեն դրանք։
Սիրելի հետևորդներ, դուք կարող եք բաժանորդագրվել ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին, հետևել մեր հաղորդումներին, ինչպես կարող եք մեր հաղորդումները դիտել, հետևելով ազգային ժողովրդավարական բևեռի և Սասնածռերի Facebook-յան էջերին. Պարոն Չուգազյան, այստեղ մի հարց ունենք Տաթևիկ Մանուկյան, ինչու ժողովրդին ավելի պարզ մի մաչելի չեք բացատրում, որ մեր վիճակը բավականին նման է պարտված Թուրքիային, ով ընդամենը կնքելով Լենին Քեմալ պայմանագիրը ամբողջովին փոխեց։ Լավ չհասկացա, այսինքն մեր վիճակը նման է կնքելով, ես էլ պարտված Թուրքիան, ով ընդամենը կնքելով, երևի իմաստը այն է, որ մենք 100 տարի առաջվա վիճակին ենք մոտեցել, հա, երևի ենթադրել, որ դա է։ Նախ ասեմ, այո, արտաքին շատ նմանություններ կա, բայց կան լուրջ տարբերություններ 100 տարի առաջվա համեմատ, որովհետև 100 տարի առաջ աշխարհի գերտերությունը Մեծ Բրիտանիան էր եւ այն հեռացավ տարածաշրջանից, դրա այդ վակումը լցվեց խորհրդային Ռուսաստանով իր զորքերով, որը եւ Քեմալական Թուրքիայի հետ ուրեմն ագրեսիայի ենթարկեցին Հայաստանի Հանրապետություն, կիսեցին իրար մեջ, եւ այդ իմաստով այն ժամանակվա Ռուսաստանը ուներ գաղափարախոսություն, որը հզոր գաղափարախոսություն էր եւ մոլորեցրել էր անգամ շատ հանճարների, հայ հանճարների, ինչպես օրինակ Չարենցին։ Այսօրվա Ռուսաստանը այդպիսի գաղափարախոսություն չունի, այդպիսի ուժ չունի եւ հակառակը ինքը նահանջում է, իր տեղը զիջում է այդ վակումը, զիջում է թուրքերին։ Մեր խնդիրն է հասկանալ, որ արևմուտքը նույնպես ուրեմն չի հեռանում տարածաշրջանից, այլ իր շահերը ունի, եւ Միացյալ Նահանգները հայտարարել են, որ իրենք վերադառնում են։ Սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ նմանությունների հետ կա լուրջ տարբերություններ եւ պետք չի ընկնել խուճապի մեջ։ Կա տարբերություն, բայց կարծես թե հայ ժողովրդի համար շատ ձեռնտու պատմական ժամանակաշրջան է եւ պետք է ամբողջ ժողովրդով համախմբվել եւ դրա այդ գաղափարի շուրջ ի վերջո ունենանք հայրենիք եւ պետականություն։ Այո, մենք նախ եւ առաջ, երբ որ խոսում ենք ապագաղութացումից, մենք պետք է հասկանանք մեր գիտակցության ապագաղութացումը նախ եւ առաջ, որովհետեւ մեր գիտակցությունը, եթե մենք չազատագրենք, մենք չհավատանք, որ այս տիեզերքում մենք ռուսների հետ չենք ծնվել, ռուսներից մի քանի հազար տարի առաջ ենք ծնվել եւ ռուսներից մի քանի հազար տարի հետո երևի պիտի ապրենք։ Այնպես որ հենց այդ ազատագրումը լինի, այդ դրանից հետո կհասկանանք, թե ինչ պիտի անենք ամբողջ ժողովրդով։ Մենք պիտի հասկանանք, որ միջնորդ չկա մեր եւ որևիցե երկնային ուժի, տեզերական ուժի միջև, այդ մենք ենք, մենք մեզ պիտի հավատանք, մեր ժողովրդի ուժին պիտի հավատանք նախ եւ առաջ, եւ դրանից հետո կհարգեն բոլորը, եւ հակառակորդները, եւ թշնամիները, եւ Ռուսաստանը, եւ Միացյալ Նահանգները, բայց եթե մենք այսպես ընկճվենք ինչ որ մի ճակատամարտի պարտությունից, այո, պարտվեցինք ճակատամարտում 44 օրյա, պարտվեցինք այս օպերացիայի ընթացքում, որը օպերացիա էր, այո, պարտվել ենք, ոչ թե ազգային ժողովը, հայ ժողովրդն է պարտվել, բայց դրանք օպերացիաներ են, դրանք հիբրիդային պատերազմի ճակատամարտեր են եւ մենք չենք ջախջախվել։ Մեր ժողովրդի շատ մեծ քանակով 100 հազարավոր մարդիկ հենց այս ընտրություններին ճիշտ ընտրություններ են կատարել, իրենց ձայները չտալով ոչ ուրեմն Նիկոլ Փաշինյանին, ոչ էլ Զեբրայի մյուս մասին, այսինքն Քոչարյանին, այսինքն ես ինչ են նշանակում, որ ժողովուրդը դեռ որոնումների մեջ է, դեռ ինքը այսպես փորձում է գտնել ինքն իրեն, բայց ինքը չի կոտրվել, այդ շատ կարևոր գիտակցությունը դաս է այս արտահայտ ընտրություններից, որ այդ ծուր հայելի է, որ ամբողջ այդ խորհրդարանը ամբողջությամբ ներկայացնում է ամբողջ հայ ժողովրդին, չի ներկայացնում այն սահմանադրությունը եւ այն ընտրական օրենսգիրքը, որը ընդունվել են, փոշիացնում են այդ 100 հազարների ձայները, եւ այդ ասենք նույն մարդիկ, ովքեր կողմ են արևմտյան ձեռքը մեզ մեկնված բռնելուն, նրանց տոկոսները անցնում են այդ Կրեմլի հաճո ուժերին, հա, որովհետեւ ապուշ մի ասամանադրություն է, որ 5% եթե չես անցնում, քո ձայները անցնում են մնացածներին։ Սա մտածված է, եւ մենք պիտի հասկանանք, քաղաքականապես հասունանանք որպես ժողովուրդ, եւ ի վերջո, երբ որ
հասունանանք, կհասկանանք մեզ ինչ տիպի սահմանադրություն է պետք, ինչ տիպի հարաբերություններ են ներկուսակցական պետք, ինչ տիպի կուսակցության օրենք է, կուսակցությունների մասին օրենք է պետք, այս ամեն ինչ, երբ որ միլիարդավոր դոլարներ այդպես հոսում են ինչ-որ կուսակցությունների ձեռքը, անհավասար պայմաններ են ստեղծում եւ այլընտրանքային քաղաքական այլընտրանք ունեցող ուժերը անհավասար պայմաններում են գտնվում, մենք ստանում ենք այսպիսի ծուռհայելի. Այնպես որ այստեղ զարմանալու բան չկա, որ այս օպերացիան կատարվել է մեր նկատմամբ։ Սա տարիների ընթացքում մշակված մեխանիզմ է դարձել։ Մենք պիտի այդ ամբողջը կազմականդենք, ստեղծենք մեր հանրապետությունը։ Պարոն Չուգազյան, մեր եթերաժամը ավարտվում է, վերադառնանք Բևեռի օրակարգին։ Օրակարգում ինչ է նախատեսված, դուք Բևեռը հայտարարություն տարածեց նաև, որ վաղվա հանրահավաքը չի լինելու, կարող եք ապագայի, մոտ ապագայի համար ասել քայլերը։ Կլինեն հանդիպումներ մեր աջակիցների հետ տարբեր ֆորմատներով, որից հետո Բևեռի խորհուրդը ինքը մի շարք քննարկումներ, ներքին քննարկումներ անցկացնելուց հետո հայտարարի մեր հաջորդ թե հանրավարակի մասին, թե մեր բոլոր գործողությունների մասին։ Շնորհակալ եմ, պարոն Չուգազյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Սիրելի հետևորդներ, մեր հաղորդումները դուք կարող եք դիտել բաժանորդագրվելով Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին, ինչպես նաև Ազգային ժողովրդավարական Բևեռի և Սասնածռերի Facebook-յան էջերում կարող եք գտնել հաղորդումները։ Մենք ուրեմն անցնում ենք սովորական ռեժիմին, այսինքն ասուլիսի ժամը այսուհետ ամեն 5-7 երեկոյան ժամը 8-ին լինելու է ուղիղ եթերում, դուք ունեք հնարավորություն ձեր հարցերը ուղղելու մեր հյուրերին։ Իսկ այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ 5-7 առայժմ։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։Բարի ձեզ, սիրելի ժողովուրդ, ես այսօր իմ հերթական մեր արդեն ավանդույթ դարձած հանդիպումն եմ ցանկանում ձեզ հետ անցկացնել, բայց այսօր մի քիչ այլ ձևաչափով, այսպես անկեղծ անմիջական զրույցի միջոցով կցանկանայի իմ անձնական կարծիքը ձեզ հետ կիսվել, իմ մտքերը և տպավորությունները այս անցած ընտրություններից և կանխատեսումները հետագայի առիթով։ Եկող շաբաթ Ազգային ժողովրդավարական Բևեռը խորհրդի անդամները պաշտոնական և ամփոփիչ ասուլիսով հանդերձ կգանք և կամփոփենք ընտրությունների արդյունքները, կխոսենք մեր անելիքների մասին։ Ես պարզապես օգտագործելով այս հանդիպման հնարավորությունը կցանկանայի իմ անձնական կարծիքը ասել։ Նախ ասեմ, որ ինչպես եւ մենք ասում էինք, կանխատեսում էինք, այս ընտրությունները, նախ ինքը ընտրությունները անցկացնելը կոպիտ սխալ էր, նման ճակատագրական և ճգնաժամային վիճակում գտնվող երկրի համար, և այդ քաղաքական պատվերը իջեցվեց Կրեմլից զուտ այն պատճառով, որ նրանք տեսան երկրում տեղի ունեցող ազգային զարթոնքը և այն ալիքը, որը սկսում էր արագ բարձրանալ, նկատի ունեմ մեր հրապարակային ելույթները և հանրահավաքները Մատենադարանում, իսկ հետո նաև Ազատության հրապարակում մարտի 16-ին ջահերով երթը դեպի ռուսական դեսպանատուն, անշուշտ դա նրանց անհանգստացրեց, որտեվ եթե այդ ալիքը չկասեցվեր, ապա շատ կարճ ժամանակում ազգային զարթոնքը այն աստիճան կլիներ, որ պարզապես կխափաներ նրանց բոլոր պլաների իրագործումը։ Պատահական չի, որ մարտի հենց 16-ի հանրահավաքից ընդամենը 2 օր հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ընտրությունների մասին, այն դեպքում, երբ հիշում եք, ընդամենը դրանից մի քանի շաբաթ առաջ նախոսում էր
այն մասին, որ ընտրություններ անցկացնելու որևէ հանրային պահանջ եւ կարիք չկա։ Ինչևից է, մենք մարտ-ապրիլ ամիսներին բռնել էինք, ընտրել էինք այլ մարտավարական ձևաչափ, պայքարի, այն է ժողովրդի մոբիլիզացիայի միջոցով ժողովրդի կամքի պարտադրմամբ ստիպել, որ նախորդ խորհրդարանը ընտրի ժողովրդի թեկնածուին և ձևավորվի անցումային կառավարություն։ Դրա համար անհրաժեշտ էր 20-25 հազար մարդ։ Եվ մենք հույս ունեինք, որ դա տեղի կունենա, բայց սիրելի ժողովուրդ, դուք չցուցաբերեցիք անհրաժեշտ ակտիվություն, չանսացիք մեր կոչին և արդյունքում մենք կանգնեցինք ընտրությունների փաստի առաջ։ Դրանից հետո մեր առջև կանգնեց հարց մասնակցել չմասնակցելու ընտրություն։ Մենք որոշեցինք այնուամենայնիվ ընդունել այդ մարտավարը հարավերը և մասնակցել այդ ընտրություններին։ Մեր խորհրդի մի քանի անդամներ հրաժարվեցին ցուցակի մեջ լինելուց, Ալբերտ Բաղդասարյանը, Եղիշե Պետրոսյանը, ընտրելով այսպես հիբրիդային պայքարի ձև, և դա ուղերձ պիտի լիներ առաջի հերթին ժողովրդին առայն, որ մենք ի տարբերություն այլ ուժերի չենք պայքարում աթոռների համար, պատգամավորական աթոռների, այլ ընդամենը այդ մարտահրավերը ընդուներով մասնակցում ենք ընտրությունների որպես միջոց մեր նպատակին հասնելու համար։ Մենք հիշում եք, բացատրեցինք, որ երկու նպատակ եք ենթապնդում, նախ փորձելով անցնել խորհրդարան և դառնալով խորհրդարանական ուժ, մենք ավելի հասանելի և լսելի կդառնանք մեր ժողովրդի համար, քանի որ գտնվում ենք տեղեկատվական պաշարման մեջ, իսկ խորհրդարանի ամբյոն օգտագործելով արդեն կարողանանք ոչ միայն ճեղքել այդ տեղեկատվական պաշարումը, այլև շատ կարճ ժամանակում արդյունավետ կերպով հանրահավաքներին զուգահեռ, հրապարակային պայքարը միշտ պիտի լինի մեր հիմնական պայքարը, որը պիտի բերի իր արդյունքները անշուշտ, բայց դրան զուգահեռ օգտագործելով խորհրդարանական ամբյոնը մենք կկարողանայինք ավելի արդյունավետ կերպով մոբիլիզացնել ժողովրդին, սա մեկ, և երկրորդը արդեն խորհրդարանական ուժ դառնալով մենք լրիվ այլ մակարդակի կբարձրացնեինք արդեն իսկ արևմուտքի հետ սկսած մեր երկխոսությունը։ Նկատի ունեմ պարոն Արապապյանի հանդիպումները այցեր ԱՄՆ-ը, նկատի ունեմ մեր նամակները բազմաթիվ Ամերիկայի, Ֆրանսիայի դեսպանատներին, մեր հանդիպումները դեսպանատան Ամերիկայի մեր գործընկերների հետ և այլն, բայց արդեն որպես խորհրդանական ուժ այդ երկխոսությունը շատ ավելի բարձր մակարդակի կկատարվեր։ Իմ գնահատմամբ առաջի խնդիրը մենք լուծեցինք, որովհետև քարոզարշավի ժամանակ մենք օգտվեցինք այն ընձեռնված հնարավորություններից, որոնք քարոզարշավը մեզ տալիս էր, առաջի հերթին իհարկե հանրայինի հարթակը, բանավեճերը, հարցազրույցները և այլն, և դրա վկայությունն է այն, որ այս ընթացքում մենք ականատեսենք շատ ու շատ նոր համակիրների, որոնք սկսեցին մեզ ճանաչել, իմացան Բևեռի գոյության մասին, և իմ կարծիքով սա շատ կարևոր հանգամանք է, և գոնե սրա համար արդեն կարելի է ասել, որ այնուամենայնիվ մասնակցությունը իզուր չէր։ Սակայն մեզ չհաջողվեց մտնել խորհրդարան և այն երկու նպատակները, որ ես ասեցի, որպես խորհրդարանական ուժ մենք այդ նպատակներին չհասանք։ Հիմա ինչ վերաբերում է բուն արդյունքներին, մենք սպասում էինք
այս ամենը եւ բազմիցս դրա մասին ասել ենք, որ այս ընտրությունները լինելու են այսպես կոչված երրորդ հանրապետության այս 30 տարիների համար բնորոշ ընտրություններից մեկը ընդամենը իրենց կեղծիքների փաստերով չարաշահումների ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործման եւ այլն բայց այնուամենայնիվ մենք ճիշտ ասած ես գոնե հույս ունեինք որ ինչ որ վիճակ փոխվել է եւ այս պատերազմի գոնե արդյունքները նաև 18 թվականի այսպես կոչված հեղափոխության այդ հիաստապությունը այնուամենայնիվ կստիպի ժողովրդին ճիշտ ընտրություն կատարել այս անգամ հասկանալով որ ընտրությունը ամենևին սևերի սպիտակների նախկիների ներկաների միջև չէ մենք սա գոնե մենք սա ակտիվ փորձում ենք հասկացնել բացատրել ձեզ սիրելի ժողովուրդ բայց ես ցավոք պիտի արձանագրեմ որ դու հայ ժողովուրդ նորից ընկար այդ նույն ծուղակը որում հայտնվել էիր 18-ի խորհրդարանական ընտրությունների ժամանակ քեզ հայ ժողովուրդ նորից ստիպեցին կատարել ընտրություն նախկիների եւ ներկաների միջև Ձեզանից մի մասը ընտրեց Նիկոլ Փաշինյանին զուտ այն պատճառով, որ թույլ չտա Ռոբերտ Քոչարյանի վերադարձը։ Ձեզանից մյուս մասը ընտրեց Ռոբերտ Քոչարյանին զուտ այն պատճառով, որ խիստ հիաստափված էր Նիկոլ Փաշինյանից։ Սա կոչվում է ընտրություն ոչ թե հանուն, այլ ընտրություն ընդդեմ, բողոքային ընտրություն, ընտրություն վատի եւ վատթարագույնի միջև։ Այն դեպքում, երբ դու հայ ժողովուրդ այս անգամ ունեիր իրական ընտրություն, իրական հնարավորություն իդեմս ազգային ուժերի, ազգային ուժի, ազգային ժողովրդավարական բևեռի։ Նրանք շատ վարպետությամբ օգտագործեցին այդ բոլոր հնարքները ձեզ խաբելու ձեզ ավելորդ պատրանքներ ստեղծելով ապակողմ նորոշելու դրա վկայությունն է այն որ Ռոբերտ Քոչարյանը իր 30 հազարանոց հանրահավաքով որը տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի հանրահավաքի հաջորդ օրը Եվ պատահական չէ այստեղ եւս այն, որ սկզբում հանրավակ արեց Նիկոլ Փաշինյանը, հետո Ռոբերտ Քոչարյանը եւ Ռոբերտ Քոչարյանի հանրավակը ավելի բազմամարդ էր։ Սա նպատակ էր հետապնդում վախեցնել ժողովրդին, ցույց տալով Ռոբերտ Քոչարյանի վերադառնալու այսպես կոչված վերահասվտանգը։ Ես բնավ կասկած չունեմ, որ եթե Կրեմլը իրոք ցանկանար, որ Ռոբերտ Քոչարյանը վերադառնար, դա այդպես կլիներ։ Ասեմ, որ սա վարպետորեն կատարված թատրոն էր, բեմականացում էր, Կրեմլին ամենևին հարկավոր չէր Ռոբերտ Քոչարյանի վերադարձը, որտեվ դա կլիներ իրեն այսպես պարտավորեցնող ինչ-որ զարգացումներ, եւ նրանք ստիպված կլինեին ինչ որ զիջումների, թե կուզ ասենք օրինակ Հադրութի շրջանի դեօկուպացիայի օրինակ ձևով ցույց տալ հայ ժողովրդին, որ ահա տեսեք Ռոբերտ Քոչարյանը վերադարձավ եւ մենք գնացինք հետեւյալ զիջումների, իսկ Ռոբերտ Քոչարյանը կասեր, տեսնում եք, ես հանդիսանալով Պուտինի ինգերը եկա իշխանության եւ կորզեցի այս զիջումը։ Փոխարենը Նիկոլ Փաշինյանի վերարտադրվելը Կրեմլին որևէ պարտավորությունների արչև չի կանգնեցնում։ Նրանք միշտ ասել են, որ ինչ անում է ձեր Փաշինյանն է անում, մեղքը նրա վիզը, մենք էստեղ կապ չունենք։
Եվ Փաշինյանին կրկին իշխանության բերելու միակ միջոցը, որը հաջողությամբ նրանք կիրառեցին, դա հենց այդ Սև Սպիտակ նախկին ներկա խաղներ, թատրոններ, եւ սա ըստ իս ամենագլխավոր հանգամանքն է, սա եւս հանդիսանում է ընտրությունների չասեմ կեղծիկ, բայց ընտրություններին խառնվելու վառ օրինակ. Եթե Ռուսաստանը խառնվում է այնպիսի հզոր երկրի գերտերության ընտրություններին, ինչպիսին ԱՄՆ-ն է, ապա Հայաստանի ընտրություններին խառնվել այս կերպ նրանց համար որևէ խնդիր չէր հանդիսանում։ Ինչևիցե, մենք այդ կուտը կերանք, սիրելի ժողովուրդ, այդ խայծը կերանք, հուլ տվեցինք եւ այդ ծուղակի մեջ հայտնվեցինք։ Ինչ վերաբերում է բուն ընտրությանը, այսինքն այդ քվեարկության օրվա Չարաշահումներին, ապա դրանք ակնհայտ են, բավական է նշել այն փաստերը 20-ից ավել տեղամասերը, որոնցում ազգային ժողովրդավարական բևեռի օգտին տված ձայները տեղամասային հանձնաժողովի ամփոփիչ այդ արձանագրություններում կազմում էին մի քանի տասնյակ, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրությունում նշված էին 0. Այդ բոլոր փաստերով մենք դիմել ենք գլխավոր դատախազություն, ամենևին միամիտ չլինելով, հասկանալով, որ որևէ արդյունք ակնկալել չարժե, բայց այդ քայլը ամենայնիվ կատարել ենք։ Մնացած փաստերը ևս կան, այլ ուժերի ձայներն էլ են կեղծվել, գիտեք, որ եղան հոսանքի անջատումներ մի շարք քաղաքներում, Սպիտակ, Գյումրի, Վանաձոր, Դիլիջան եւ այլն, հետո եղավ իհարկե բացատրություն, որ Վրաստանում ինչ-որ վթար է տեղի ունեցել, շատ հետաքրքիր է, որ այդ վթարը տեղի է ունենում հենց ընտրությունների օրը, հենց ընտրությունների ժամերին, քվեարկության ժամերին եւ միանգամից մի քանի քաղաքներում։ Շատ կանխատեսելի պատահականություն, այսպես ասենք։ Բավական է նշել նաեւ մյուս փաստերը եւ օրինակ ադմինիստրատիվ ռեսուրսի կիրառում, Պղնձամոլիբդենային, Քաջարանի հանքերի ժողովրդի հանդեպ, մյուս դպրոցների տնօրենների, բանակի զինվորների ուղղորդում եւ այլն։ Շատ հետաքրքիր կերպով անհայտանում էին 25 համարի քվեաթերթիկները եւ այլն, այսինքն գոնե հասկացողը եւ տեսնողը հասկացավ եւ տեսավ, գոնե քիչ թե շատ տրամաբանության ունակություն ունեցողը հասկացա, վարդագույն ակնոցներ կրողներն են միայն, որ կարող են կարծել, որ այս ընտրությունները ժողովրդավար էին, թափանցիկ էին, արդար էին, ազատ էին եւ այլ եւ այլ։ Ինչևիցե, մենք ասել ենք, եթե հիշում եք 18 թվականին Սասնածավ երկուսակցությունը, որ ընտրվելիք խորհրդարանը կունենա ընդամենը 2-2.5 տարվա կյանք, այն ժամանակ մեզ քննադատեցին, Նիկոլ Փաշինյանը փռեց մեզ ասֆալտին, հեգնեցին, ծաղրեցին, չհավատացին, կյանքը ցույց տվեց, որ մենք ճիշտ ենք։ Հիմա մենք ասում ենք, որ այս խորհրդարանը էլ ավելի կարճ կյանք կունենա, ամիսների կյանք, եւ ոչ թե որտեւ մենք չարախնդում ենք, այսպես աբիժնիկի կեցվածք ենք ընդունել կամ Նաստրադամուսի մարգարեության տաղանդով ենք օժտված, ոչ, որովհետև պարզ քաղաքագիտական վերլուծություն ենք անում, որը ցույց է տալիս, որ այսպես կոսմետիկ միջոցներով վերարտադրելով համակարգը, համակարգային ճգնաժամի լուծում չի լինի, ռետուշ անելով մեքենան նոր մեքենա չի դառնում, եւ ճգնաժամը մնացել է ցավոք սրտի, ես սա ցավով եմ արձանագրում, մեր հասարակության իրական սպասելիքները եւ հույսերը ամենևին չեն արդարացել, ըստ իս տեղի ունեցել ավելի վատ բան, որովհետեւ նախկինները գոնե առայժ նախկինում, եթե նրանք ներկայացված չէին խորհրդանում, ապա հիմա ներկայացված են խորհրդանում, հիմա մենք ունենք լրիվ պրոպուտինյան, պրոկրեմլյան խորհրդարան, մուրջ մանգաղ աստղ, եւ սա եւս պատահական չէ, նույնիսկ նրանց
նշաններով, լոգոներով, սիմվոլներով նրանք ուղերձ են հղում մեզ, որ այս խորհրդանը ունի պրոկրեմլյան իշխող ուժ և պրոկրեմլյան այսպես կոչված ընդդիմություն, արդյունքում ունենք ԽՍՀՄ-ի սիմվոլ հանդիսացող մուրճ, մանգաղ և աստղը։ Սա մեկ նպատակ է հետապնդում, նորից եմ կրկնում, վերարտադրելով Փաշինյանի իշխանությունը, շատ կարճ ժամանակում, հետամուտ լինել Լավրովյան պլան 2-ի կյանքի կոչմանը, եթե Լավրովյան պլան 1-ը Արցախի օտարումն էր Հայաստանից, Արցախի բնազավթումը եւ այսպես կոչված խաղապազորքերի մուտքը Արցախ, ապա Լավրովյան պլան 2-ը նպատակ է հետապնդում օտարել Սյունիքը Արցախ Հայաստանից, ստեղծել Մեղրու միջանցք, սահմանազատման գործընթաց, ստորագրություն սահմանների ճանաչման, եւ արդյունքում մենք կունենանք Սյունիք Արցախ դեֆակտո օտարված Հայաստանից ռուսական զորքերի ներկայությամբ, կոմունիկացիաներ, որոնք թույլ են տալիս աշխարհի 8%-ի պաշարներ ունեցող մոլիբդենի եւ պղնձի, աշխարհի 8%-ի պաշարներ ունեցող Սյունիքից այդ չափազանց կարևոր եւ թանկարժեք մետաղների արտահանումը եւ այսինքն արդյունաբերումը եւ արտահանումը Ռուսաստան, Մեղրու եւ Ադրբեջանի տարածքով դեպի Հյուսիսային Կովկաս եւ Ռուսաստան, այսինքն Հայաստանը դառնում է Ռուսաստանի հումքային կծորդ եւ լրիվ զրկվում է դե ֆակտո դե յուրե բոլոր ինքնիշխանության քիչ թե շատ նախկինում եղած նշույլներից։ Սա է այն տխուր պատկերը, որ մենք ունենք։ Հիմա ինչ է մեզ սպասում, արդեն հիմա խոսում են, որ Ալիևը մանավանդ խոսեց, որ հունիսի 30-ին սպասվում է ինչ-որ փաստաթղթի ստորագրում, որը վերաբերելու է ամենայն հավանականությամբ սահմանազատման այդ գործընթացին, բառացիորեն ընտրությունների հաջորդ իսկ օրը Հայաստանի գլխավոր շտաբի ղեկավարը ասաց, որ աշխատանքներ են տարվում Կեղարքունիքում եւ Սյունիքում հողատարածք տրամադրել ռուսական զորքերի համար, որպեսզի այնտեղ տեղակայվեն ռուս սահմանապահները, որոնք վերահսկելու են Կեղարքունիքի եւ Սյունիքի սահմանները։ Խոսվում է այն մասին, որ մինչև սեպտեմբեր պիտի կնքվի այսպես կոչված խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի հետ եւ այլն այլ։ Հիմա սրանք ռուս-թուրքական, ռուս-թուրք-ադրբեջանական այդ դաշինքի պլաններն են, որոնք են արևմուտքի պլանները։ Դատելով մեծ յոթնյակի գագաթաժողովի ժամանակ պաշտոնապես հրճակած հարավ հյուսիս կամ ինչպես նրանք են կոչում Build Back Better for the World պրոյեկտի իրականացման սկզբից, այսինքն հրճակումից, նրանք պիտի այնուամենայնիվ հանդիմանան այս պլաներին, որովհետև այս ռուս-թուրքական այս պլանները սպասարկում են Չինաստանի 1 գոտի 1 ճանապարհ պրոյեկտը եւ հակասում են արևմուտքի շահերին, իսկ այդ հյուսիս հարավ կամ հարավ հյուսիս պրոյեկտը, մեգա պրոյեկտը, որը արևմուտքը նախաձեռնում է եւ որի նպատակն է, մենք բազմիցս ասել ենք, Պարսի ծոցի եւ Հնդկական օվկիանոսի տարածաշրջանի երկրները Հայաստանի, Վրաստանի միջով կապել Սև ծովի եւ Եվրոպայի հետ, եւ Ամերիկան Իրանի հետ իր հարաբերությունները կարգավորում է հենց այդ նպատակով։ Բառացիորեն 2 օր առաջ ասվեց այն մասին, որ 1000-ից ավելի սանկցիաներ հանվելու են Իրանից, այդ թվում նավթի արտադրության, արտահանման, գազի արտահանման եւ ճանապարհների այդ բեռնափոխադրումների մասով, այնպես որ Իրանը ակտիվ կերպով կմտնի նավթի եւ գազի շուկա, զբաղեցնելով Ռուսաստանի տեղը եվրոպական շուկայում։ Սա էլ ավելի կթուլացնի Պուտինյան Ռուսաստանի տնտեսությունը, կբերի նավթի գների անկմանը ռուսական նավթի եւ գազի սպառման պակասորդի,
իսկ արևմուտքը ըստ իս պիտի հետամուտ լինի Վրաստանի եւ Հայաստանի ավելի ակտիվ ներգրավման այս հարավ-հյուսիս պրոյեկտին։ Ինչ պիտի անենք մենք, պիտի այս ամենը հասկանանք ընդամենը ժողովուրդ։ Եկել է սթափվելու, լրջանալու պահը, բայց լրջանալու ոչ թե այն առումով, որը նկատի ուներ Տեր Պետրոսյան կոչվող այդ ճիվաղը, այլ լրջանալու հասկանալով, որ մենք կորցնում ենք մեր պետությունը, մեր պետականությունը, Սյունիքը, Գեղարքունիքը, հասկանալով, որ այլևս համար մեկ խնդիրը, որ մեր առջև կանգնած է, դա ապագա ուտացումն է։ Ըստ իս, մոտակա ամիսներին մենք ականատես ենք լինելու Պուտինյան Ռուսաստանի լրջագույն խնդիրների, տնտեսական, քաղաքական, առողջապահական նաև, դուք գիտեք հավանաբար, որ Մոսկվայում եւ Սանկտպետերբուրգում հզոր ալիք է բարձանում կորոնավիրուսի, նրանք չեն հասցնում ընդունել բոլոր հիվանդներին, խոսվում է արդեն պարտադիր վակցինացիայի, ժողովրդը դիմանում է, նավթի գների անկում է սպասվում, սանկցիաների խստացում է սպասվում, ընդուք մինչև Սվիֆտի անջատում Բայդենը գիտեք 3-ից 6 ամիս ժամկետ է տվել Պուտինին, բոլորովին վերջերս հայտնի դարձավ, որ Բայդենը խիստ զգուշացրել է Պուտինին եւ Էրդողանին, որ Սիրիայի քրդական դեմոկրատական ուժերը եւ նրանց պաշտպանությունը ԱՄՆ կողմից դա այն կարմիր գիծն է, որը ԱՄՆ թույլ չի տա որևէ մեկին անցնել, եւ Իդլիբում վիճակը կարող է սրվել, սրվում է վիճակը Աֆղանստանում ՆԱՏՕ-ի զորքերի դուրս բերումից հետո, թալիբները արդեն անցել են հարձակման, հասել են Թաջիկստանի սահմաններին, դա եւս անհանգստացնող հանգամանք է Ռուսաստանի համար, սրվում է վիճակը Բելարուսում, խիստ սանկցիաներ են դրվել Բելարուսի բոլոր հիմնարկների վրա, Բելազ, Մազ, Կալիումի այդ արտահանման վրա, պարարտանյութի կալիումի, պետական պարտքի վրա, Բելարուսը պրակտիկապես զերկված է արտարժույթից, զերկված է դոլարից եւ նրանց բյուջեն լրջագույն խնդիրներ ունի, այնպես որ այս ամենը չի կարող չբերել լրջագույն կատակլիզմների փոփոխությունների, իսկ ամենակարևորը իհարկե սեպտեմբերին Ռուսաստանում սպասվելիք պետդումայի ընտրություններն են, որոնք բոլոր կանխատեսումներով սահուն չեն անցնելու, որտեվ խնդիր է դրված, որ Եդինա Ռուսիան պիտի հավաքի 70% ձայն այն դեպքում, երբ Եդինա Ռուսիայի ռեյտինգը վարկանիշը գրեթե զրոյական է եւ հիմա արդեն խոսում են հետընտրական զարգացումների մասին։ Այնպես որ մոտակա ամիսները լինելու են շատ փոթորկալից, տուրբուլենտ, եւ մեր դիրքավորումից, ճիշտ դիրքավորումից շատ բան է կախված։ Ձեր ուշադրությունը չչարաշահելու համար թերևս այսօր կասեմ այսքանը։ Ցավում եմ, որ այսպես եղավ։ Ցավում եմ, որ սիրելի ժողովուրդ, դուք չեք տեսնում մեզ, չեք ուզում սկսել մտածել որպես պետական մտածելու մտածողություն ունեցող ժողովուրդ եւ ազգ, եւ շարունակում եք ընտրել նախկիներին կամ ներկաներին, շարունակում եք ընտրել ռուսական սապոգի եւ թուրքական յատաղանի միջեւ, եւ արդյունքում մնալով այս ճահիճի մեջ շարունակում եք ինքներդ ձեր կյանքը բարդացնել եւ բարդացնել նաեւ մեր գալիք սերունդների կյանքը, որտեւ այս երկիրը կենսունակ երկիր չէ, եւ մենք այս կերպ այս երկիրը պարզապես ոչ միայն չենք կարողանա փոխանցել մեր սերունդներին, եկող սերունդներին, այլեւ չենք կարող նույնիսկ պահպանել այս երկիրը։ Մենք կկորցնենք Հայաստանը շատ շուտով, եթե խելքի չգանք։ Լավ եղեք, մտածեք, լրջացեք եւ ստապվեք։ Շնորհակալություն, սեսիա։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։
Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Շարունակում ենք ակունք հաղորդաշարը, շարունակում ենք ներկայացնել մեր ազգային մշակութային արժեքները։ Այսօր ձեզ պիտի ներկայացնեմ մի շատ հետաքրքիր ազգային մեր արժեքների օրինակ, որը շատ բացառիկ է, և այնպես բացառիկ է, ինչպես անցած անգամ ներկայացրեցի մի բացառիկ հեքիաթ, հազարանհավ հեքիաթը, հետո ներկայացրեցի այդ հեքիաթի մեկնությունները։ Խոսքը հացի երկերի մասին է։ Հացի երկեր ասելով հասկանում ենք հացի արարման բոլոր փուլերի երկերը։ Ես այդ մասին գիրք եմ գրել, 90 թվականին հրատարակվել է, կոչվում է Երկու հաց։ Ընդհանրապես հացի քաղաքակրթությունը հետարքրում է ամբողջ աշխարհին, դա միայն մեր ազգային արժեք չի, այլ համաշխարհային արժեք է, որովհետև ընդհանրապես քաղաքակրթության ծագման, քաղաքակրթության զարգացման աստիճաններից մեկն էլ կապում են հացի մշակույթի հետ։ Այսինքն հացի այդ մշակույթը կարևորագույն դեր է խաղացել մարդկության քաղաքակրթության զարգացման համար, երբ մարդը մշակել է հողը, դարձել է նստակյաց և վարել է հողը, ցարել է սերմը, մի խոսքով հացն է արարել։ Հացի արարումը ունի տարբեր փուլեր։ Որպեսզի հացը ստանանք, հայտնի է ձեզ, պետք է սկզբից հողը վարեն, փխրեցնեն գութանով, եզները լծած վարել են առաջ, գութանը ունի խոպ, սուրծայր, որ հողը փխրեցրել է, հետո այդ ակոսների մեջ ցանում են սերմը, ծորենի սերմը կամ գարու սերմը, գարուցել են հաստխել, ապա սկսվում է տափանելը, տափանել նշանակում է, որ պետք է սերմը ծածկվի, դրա համար ուրեմն կար մի փայտից սարքած տափակ, այսպես փայտերից սարքում էին տախտակներից և տակը սուր քարեր էր դրված, մի խոսքով դա քաշում էին, սուր քարերը հատկապես կալի համար էր, բայց այստեղ տափանելու համար այդ տախտակներով քաշում էին հողի վրա և հողը արթեցնում էր, կոչվում էր տափանել։ Դրանից հետո սկսվում էր ուրեմն ծլելը, ծորենը արդեն երբ որ սկսում էր ծլել, դաշտը քախանում էին, ավելորդ բույսերը, մոլախոտեր եւ այլն հանում էին, որ չխանգարեն, որից հետո գալիս էր հնձելու ժամանակը, երբ ծորենը հաստում էր, հնձում էին, հնձելուց հետո սայլով կրում էին, կլում էին կալատեղ, գյուղ, կալատեղը դա կալ նշանակում է, որ կարսել նշանակում է ծորենը հարդից առանձնացնել, ծողունը որ կա, ծորենը հարդից առանձնացնել, տանում էին կալատեղ և կալատեղում ահա այդտեղ տախտակներ կա, տակը սուր քարեր, որը եզները լծած պտտտացնում էին և այդպես տրորում էին, այդ ծողունները տրորում էր այդ սարքը, այդպես ասենք, որի տակ սուր քարեր կան, և ծղոտը առանձնանում էր ծորենից, որից հետո պետք էր երնել, երնելը բահով, բահի նման թիկ էր, դրանով ծորենը տալիս էին քամուն, գցում էին օդ, քամին թեթև ծողունը տանում էր մի կողմ, իսկ ծորենի հատիկները ընկնում էին ներքև և այդպես առանձնանում էր ծորենը ծողունից, երնելը, այսինքն քամու դիմաց, այդպես գցում էին օդ, և երբ որ արդեն ծորենը առանձնացած կար, տանում էին ջրաղաց, աղալու, ծորենը աղում էին, որից հետո թոնրինում թխում էին հացը, լավաշը և այլն։ Ահա այս բոլոր փուլերը, հացի արարման բոլոր փուլերը, ժողովուրդը ուղեկցել է երգով, ամեն փուլ ունեցել է իր երգը, եղել է գութանի երգը, ցանելու երգը, տափանելու երգը, հնձելու երգը, սայլով կրելու երգը, կալատեղում կարսելու երգը, աղալու երգը և հացը թխելու երգը։ Այստեղ պետք է ասեմ, որ հայ ժողովուրդը աշխարհում միակ ժողովուրդն է, որ պահպանել է հացի արարման բոլոր փուլերի երգերը։ իսկապես որևէ տեղ գոյություն չունի
հացի արման բոլոր փուլերի երկերը եւ դա պատահական չէ, որովհետեւ ծորենի մշակույթը մեզ մոտ ձևավորված է շատ վաղուց Շորբուլախում սովետական միության տարիներին դեռ հայտնաբերեցին մի արտ, որը 11000 տարվա պատմություն ուներ ծորենի արտը եւ տարբեր տեղերից գիտնականներ եկան ուսումնասիրելու։ Ահա այսօր ես ձեզ պիտի ներկայացնեմ այդ փուլերը հացի արարման իրենց երկերի հետ միասին։ Այդ երկերի մեծ մասը գրառել է Կոմիտասը, գյուղերից, գյուղացիներից։ Ընդհանրապես Կոմիտասը այդ հողի, հողագործի երկերը անվանում էր բնության երկեր։ Անվանում էր բնության երկեր, որովհետև համարում էր, որ դա բնությունն է երկու մարդու մեջ, այնքան բնական է շինականը, երբ աշխատում է, այնքան բնական տարերքի մեջ է, որ նրա մեջ այդ եղանակը արթնանում է բնությունից։ Ասես, պատկերավոր ասած, ասես, հողը երկ ունի, եւ հողի այդ երկը փոխանցվում է գեղչուկին, եւ դա իսկապես բնական երկն է։ Այս բանը հետարքիր է առաջի անգամ ոչ թե հասկացել էին երաշտագետները, թե պետ Կոմիտասը հոդվածել ուներ գրած հենց այդ հողի երկի գութաներգի մասին, այլ առաջինը նկատեց Կոմիտասի մոտ այդ նրբությունը, նկատեց առաջինը Մարտիրոս Սարյանը, նկարիչ։ Սարյանը գրեց, որ լսելով Կոմիտասին ինքը հասկացավ, որ սարերը երկ ունեն, հասկացավ, որ հողը երկ ունի, և հողի ձայնը, այդ ելևէջը, այդ ձայնի փոխանցվում է հայ գեղչուկին և արտահայտվում հայ գեղչուկի միջոցով։ Ահա թե ինչու գութանի երկը, այսպես ասած, շակերտավոր մի քիչ տարօրինակ է հնչում, երբեմն օտարների մոտ, երբ երկել եմ կամ լսում են, ասում են, սա ի՞նչ է, սա երկ է, թե մի ուրիշ բան է, և այդտեղ ես միակ բացատրությունը, որ կարող եմ տալ, ասում եմ, դա այդպես վայրի է եւ մի քիչ տարօրինակ է, որովհետեւ դա հողի երկն է, դա հողի ձայնն է։ Ահա սկսենք սկզբից։ Նախքան գութանի երկը, վարելու երկը, կա նախավարի երկ, որ շատերդ լսել եք, նախավարի երկ նշանակում է, երբ գնում են դաշտ վարելու, առավոտ շուտ կամ գիշերով երգում են այդ երկը ճանապարհին։ Բարի լուսով աստղերևաց, աղոթարան դռներնի բաց, բարով բացվեր լուսաղոթրան, սացենք սարված նետանգութան, բարով բացվեր լուսաղոթրան, լացենք սարված երթանգութան, գութնի թախում նմուշ, նմուշ, չկեր վաստական ծենանուշ, աշխարի շեն վեր գութնիներ, գութան չելներ աշխարն ինչեր։ Այսքան գեղեցիկ երկ, գութան չելներ աշխարն ինչեր։ Երբ հասնում են վարելու տեղը, արդեն այնտեղ երգում են գութանի բում վարելու երգը։ Իմիջալյոս տարբեր երգեր պահպանվել են Հայաստանի տարբեր շրջաններում, օրինակ այս նախավարի երգը վասպուրականում են երգել, բայց բուն գութաներկերը ավելի շատ վարելու երգը երգել են հատկապես Լոռիում, երգել են Արցախում, երգել են Տաուշում։ Լոռու գութաներկը, որ ասում է հենց հողի երգն է, Կոմիտաս աշխատություն ունի, գիտական, մանրամասն վեր է լուծել այդ երկը թվերով, թե դրա մեջ ինչ օրինաչափություններ կան, ասում են այնտեղ 5 թիվն է գլխավորը, որովհետև ռիթմը 5 է, տա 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 տա, 5 հատ ելևէջ կա գլխավոր, որ իշնում է, տաղաչափությունը 5-ի է բաժանված, եւ այս 5 թիվը ասելով ինքը ուզում է, ասում է, որ տեսեք, որ սա բնական երկ է, բնության օրենք է մեջը հայտնաբերում Կոմիտասը։ Ահա ես ձեզ կներկայացնեմ այդ երգից մի տունը, եւ Լոռու գութաներգը ունի տարբեր հատվածներ, որոնք վերաբերում են գործողության տարբեր մասերին,
որովհետև շինականի երկը այդ վարի երկը գործող անմիջապես կապ ունի գործողության հետ, թե ինչ է անում նա։ Եթե ասենք այդ պահին վարում են ակոսները, հնչում է այդ երկը, բայց երբ պիտի ակոսը վերջանա պտտվի, գոմեշներին արագացնում է, որ շուտ արեք արդեն պտտվեք, այդտեղ երկը արագանում է, կամ երբ գոմեշները հանգիստ են առնում, փաղաքշական մասն է գալիս։ Ահա այդ երկը. Օրինալ է աստված, հիշալ է աստված, հո, հո, յոա, հո, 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 պրերգոմեշ, հո, հո, յոա, տարագոմեշ, հո, հո, յոա, արհագոմեշ, հո, հո, յո, լուսա լուսացավ, պարքեստեր, բարին շատացավ, հե, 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 հո, հո, Yoa ho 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 Prerejan ho pro ro ho Prugijan ho ro lai ho ro lai Kematak shimalejan ho ro lai ho ro lai Horolo hoydu selahoa hoydu selahoa hoydu selahoa hororo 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 hoyra velahoa hoyra velahoa hoyra velahoa hororo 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 ho tu selav ho Սա շատ երկար երգ է, այս երգը երգել են միջև լուսանալը գիշերը երբ բարել են, անընդհատ բարերը փոխելով, նույնիսկ այդ ժամանակ երգողը կարող էր իմպրովիզ անել, ասենք տեսնում է գյուղի մեջ մի ճրագ է վառվում, անմիջապես գյուղացին մտածում է, թե հարսը բարձացավ երեխային, երևի երեխան լացես նայի և հենց այդ գութանավարի դաշտից, որ տեսնում է այդ ճրագը, երգում է, «Այ այն լուսը վառող հարսին եմ ասել, հա, հո, ուտենց», անմիջապես կարող է ամեն անգամ փոխվել գութանի բառերը. Մենք գիտենք հիմնականում գութաներգը ամենահայտնի հենց այս լոռու գութաներգն է, ճիշտ ամենահին գութաներգը. Եվ գիտենք, որ օրինակ Արցախի գութաներգը կատարածված, որը ուշ շրջանի է, երբեմն շփոթում են Արցախի գութաներգի բուն գութաներգի հետ, բայց դա ուշ շրջանում ստեղծված գութաներգ է, դա այդքան էլ բուն հայկական հինը չի, օրինակ այն գութաներգն է, որ ասում է, «Ձերքի ճպոտը ճապկի ա, կամ աստխի եզահանը, հալաբատ մեջ կեցավ կտա, էտ ապահում խիզանը, հոարա հո ապին մատախ, ապունդալուն կուճուր հոտախ, հո ասա, Արցախի գութաներգն է, որը շատ ուշ շրջանի է, հինը չի, իսկ կա Արցախի հին գութաներգը, Վարանդայի գութաներգը, որ Կոմիտասն է գրառել, դա սա է, Ցիկտո քաշի այեզը արահո, արահո, հո, արահո, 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 սա Վարանդայի գութաներգն է։ Գութանավորներին հաց տանելու երգն էլ կա, երբ գութանավորները աշխատում են, աղջիկը հաց է տանում, եւ այդ հաց տանելու երգը երգում է ինչպես Արցակ դաշտերում, եւ այդ երգի մեջ ասում է գութանը հաց են բերում, երեսը բաց են բերում, տես քեզ որքան եմ սիրում, ձուկը տապկած են բերում, այսօր գութանը մերն է, մաջ բռնողը իմ հերն է, եզնարած շեկլիկ տղեն, աշխարհ գիտի իմ տերն է։ Գութանը հաց են բերում, երեսը բաց են բերում, տես քեզ որքան եմ սիրում,
Զուկը տապկած եմ պերում։ Այսքան գեղեցիկ երգ։ Ուրեմն գութանը վարելուց հետո սկսվում է այդ ծորենի ցանելու երգը։ Հիմա այստեղ ծորենի ցանելու երգը արդեն լորվա շրջան չի արևմտյան Հայաստանի, թե Կոմիտասն է գրառել, եւ այս երգը երբեք չի երգվել։ Հիմա ակունք խմբին սովորեցրել եմ, ակունքն է երգում, երևի առաջի անգամ Կոմիտասի այս երգը այսօր պիտի լսեք, ծորեն ցանելու երգը։ Ծորեն եմ ցանե, ծորեն եմ ցանե, խտարտի ապան, խրտարտի ապան, հելեր բարձրացեր, հելեր բարձրացեր, դեմ արեգական, դեմ արեգական, ծորեն եմ ցանե, ծորեն եմ ցանե։ Տեսա երկար երգում են ցանելու ընթացքում։ Ես մոռացա ասեմ, որ մենք հացին երգի վերաբերյալ, հացի արարման փուլի վերաբերյալ նաև մեր պոեզիայում ունենք բացառիկ նմուշ։ Դանիել Վարուժանը գրեց հացի երգը շարքը, սկսած վարելուց միջև հաց թխելը, այդ ամբողջ շարքը գրեց, տափանը, ծորեն ցանելը, սայլերով կրելը եւ այլն, ամեն ինչ մանրամասն գրեց մի հրաշք, ամեն մի փուլի համար մի բանաստեղծություն գրեց։ Եվ դա Դանիել Վարուժանի վերջին գործն էր, նրան աքսորեցին 15 թվականին, նա չավարտեց այդ գործը, որովհետև դեռ էլի մի երկու գլուխ պիտի ավելացներ, մի երկու բանաստեղծություն էլ պիտի ավելացրեր, փաստորեն իր ամենավերջի գործն էր, եւ ուզում եմ այս ծորեն ցանելու պահի վերաբերյալ կարդալ իր բանաստեղծությունը, մի հատված, որը շատ գեղեցիկ է։ Դանիել Վարուժանի մոտ այդ հացի արարման փուլերը համեմատվում են տիեզերքի հետ, ասես մարդը տիեզերքի հետ միասին արարում է մի հրաշք բան, եւ մարդը տիեզերքի մի մասնիկն է, եւ այդ հողագործությունը, ինչ որ երկրի վրա կատարվում է, նաեւ տեղի ունենում ամբողջ տիեզերքում։ Տեսեք, սերբնահողն է հաղթահասակ կկանգնի մայրամուտին շողերում մեջ ոսկե թույր, ոտքին արչև անդաստաններն հայրենի կտարած են մեր կությունին անպարույր, լի ամբողջ ծորեններով աստղահատ խորուն գոգնոցըն, հերկերն հերվան ծարավի կսպասին իր լայնշի բուրին, և բուրըն այդ արտերի վրա զերտ արշալույս կբացվի։ Այդ բուրը, որ բացում է և ծորենը շաղ է տալիս, ասում է արշալույսի, արևի արշալույսի պես է բացվում։ Մշակ ցանե հանուն տանը ցեղանին, թևից շարժումն ամպարագիս թողլա, վաղնս նետաս ծորենները տայդ կթափին, որ նյութանպես թորնիկներուդ գլխում վրա։ Մշակ ցանե հանուն նոթի թշվարին, թող գոգնոց հետ կես չելե ապդ բնավ, աղքատ մայսոր ճրակին մեջ տաճարին, վաղվան հունցքիդ համար վերջին ձեթը դրավ։ Մշակ ցանե հանուն տիրոջ նշխարին, թող մատները թորդին սեր մեր լուսեղեն, վաղ ամեն մեկ հասկին մեջ կաթնային, պիտ հասուննա Հիսուսի մարմնեն։ Ցանե, ցանե, նույնիսկ հեռու սահմանեն, աստղերու պես, ալիքներու պես ցանե, ցիտերն ինչ փույթ, թե հատիկներդ կավարեն, տեղ աստված պիտի մարգրից սերմանե, լեցուր ակոսըն հորդե հերկերը բերի, հողին ծոցեն ոսկի լույսերը թոխոսին, օրը ահա կիրիկնանակ երկարի, շուքը թևի հորիզոններն աստղային։ Ծորենը ցանելուց հետո սկսվում է տափանը, որ ասեցի պետքա քաշեն այդ տափանը, որը տախտակներով սարքած է, պես մի սարք է, որպեսի հողը հարթեսնի եւ հողը ծածկի ծորենը։ Տափի <Sess->
հատապի չալանք, տապեց էլավ, արդգես էլավ չալանք, հահորովել, հահորովել չալանք, հահորովել, հահորովել չալանք, չալանք եզին է դիմում, որը քաշում է այդ տախտակները։ Տապանելուց հետո, երբ ծորենը սկսում է հասունանալ, հայերը ունեն երկեր, որպեսզի երաշ չլինի։ Այդ երկերով ասես կախարդում են բնությանը, համարում են կախարդում են բնությանը, որ անձրև գա և երաշ չլինի։ Օրինակ Սիսիանում ուրիշ բան էին անում, Սիսիանում դեր 17-րդ, 20-րդ դարում կանանց լծում, երբ որ երաշտ էր սպասվում, հանգարց վտանգ կար, կանանց լծում էին գութանին, կանանց, և առում վարում էին, ասես չարքի խապեն, որ մոլորվի և երաշ չանի, որ առուն են վարում, ոչ թե վարում են հողը, այլ առուն, և կանանց են լծել գութանին, այսքան սա ինչ էի կատարում, և գիտեք կա դրա ֆոտոն, կա պահպանված դրա ֆոտոն, Ստեփան Լիսիցյանը իր աչքով տեսել է ինչպես են կանայք լծված գութանին եզների նման առում վառում և ֆոտո է արել և այդ ֆոտոն հրատարակվել է Ստեփան Լիսիցյանի գրքում։ Իհարկե հիմա այս գենդերային հավասարության պայմաններում այդպիսի բան եթե իմանային երևի կազմակերպություններ դուրս գային ասեին կանայք կանաչ ճաշում եք, դրել եք վարելու առանց հասկանալու դրա ցիսական խորհուրդը և այդ գեղեցիկ ավանդությունը։ Այդ երկերից է ձեզ շատ հայտնի, շատերի ծանոթ, այդ կախարդելու երկերից, որպեսի անձրև գա, Հանիկ Նինար երգը, տիկնիկ էին սարքում, այդպես, և այդ տիկնիկը մանտալով երեխաները հատկապես տնետուն էին գնում, և երգում էին այդ երգը, որ անձրևաբեր երգը, որպեսի անձրև գա։ Հանիկ Նինար է Նինար, ջանիկ Նինար է Նինար, ով չէ թռնազի դապար, օդներ կոդրինքիս նակար, ախ Նինար, ջան Նինար, Հանիկ Նինար է Նինար, ջանիկ Նինար է Նինար, ախբեր, ախբեր ես կախշուն, ինչ ես բարձել քո իշուն, խունքին աու աբրշուն, վիր կտանես բզեզին, բզեզ եթե սարերուն, բուրդ կգզե գիլերուն, թել կմանե հավքերուն, շոր կկարե ճժերուն, ախ Նինար, ջան Նինար, Հանիկ Նինար է Նինար, ջանիկ Նինար Նինար, ով չէ թռնազի դապար, օդներ կոդրենքի ստանար, ախ Նինար, ջան Նինար, և այլն։ Նաև ասում են ալապիտիկ ինչ կուզե, երկնքեն անձրև կուզե, աղամանեն ախ կուզե, տուր աստված տուր, մատրաբազին աչկը կուրնա, տուր աստված տուր, սա էլ արևմտյան Հայաստանի, Հայաստանում են երգել։ Եվ այս ծորենը, երբ արդեն հասունանում է, գալիս է կախանելու ժամանակը, այսքան այդ ընթացքում դեռ չհասած կախանում են, և կա Կոմիտասի կախանի երգը, Գարնանգութան հանեցի արնայն այն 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 արտծորեն ցանեցի սոհնայ արնայն այն այն կախանկանեմ հոբարով յարնայն այն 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 տոլմա կեպեմ բիբարով սոհնայ արնայն այն այն տոլմա կեպեմ բիբարով սոհնայ արնայն այն այն ուրեմն կախանը ասեցի, որ նա է, երբ ավելորդ բույսեր, մուլախոտեր կախանում են հողից, վանում, երբ արտը փոքր էր, այծերին հենց մծրել են դաշտ, իբր որ այծերը հենց այդ մուլախոտերն են, կերել, այդպես դա բդոյանն է գրում։ Ուրեմն հունձի, ես ասեցի, որ Դանիել Վարուժանը ունի այդ հունձի բոլոր մանրամաս գրած ամեն մեկին բանաստեղծություն, և ահա ունի հասուն արտը, որ արդեն արտը հասավ,
որտեղ ասում է արտս ոսկուն է նման ոցերու ծորենն է բռնկեր առանց այրելու արտս ոսկունն է երկինքն է կրակ հողը խորորձած սղոտներուն տակ արտս ոսկուն է քարաշար հասկեր քարաշար սաթով արև են հակեր արտս ոսկուն է բոր մեղու պիծակ քիստերուն մեջեր կաստին զերտ փայլակ արտս ոսկուն է մերտկել է հովեն դեղձանիկ մթիր ոսկեցուկ ծովեն Օր-օր ոսկուն արդ, օր տուր հասուն արդ, կամ ոսկի թնձեմ մանգաղով արծաթ։ Եվ հուցքի երգը, հիմա ես այդտեղ նայեմ, իմ գիրքն է, բայց բաներ կա, պետք է վերհիշեմ։ Հուցքի երգը հեհոպ, հեհոպ երգն է։ Ահա, սա է։ Ուրեմն հունցքի երգը հենց ասեցի ամեն երգ աշխատանքի հետ է կապված, նկարագրում է այդ աշխատանքը եւ հունցքի երգը պիտի նման լինի այդ հունցքի եւ գերանդիով հնձում են այդ աշխատանքին։ Դրա համար ասում է լանջի հովին հե հոփ հե հոփ հե հոփ հե հոփ այդ գերանդի շարժումն է հե հոփը։ Այս երգը Լանջի հողին հե հոփ հե հոփ հացնակողին հե հոփ հե հոփ ուտեմ համեմ հե հոփ հե հոփ ծորեն ծամեմ հե հոփ հե հոփ լուսնագիշեր հե հոփ հե հոփ տափակ կտեր հե հոփ հե հոփ աննախանում հե հոփ հե հոփ քուլը տատանում հե հոփ հե հոփ Կամ կամյալ երկ մեր տան հիտև հասած գարի քանի քաղեմ հովը տանի քանի քաղեմ հովը ավելի նոր երկ է այդքան հին երկ չէ այս մեր տան ավելի շատ հունցքի երկը հենց այդ հեհոպ երկն է որ նման է հունցքի երկին հունցքից հետո գալիս է հունց կրելը հնձելուց հետո բարձել են սայլերին դեզերը եւ տարել են գյուղ։ Ահա այդ ճանապարհի երգերը կան, որոնք շատ գեղեցիկ երգեր են եւ երբեմն մարդիկ լսելով այդ երգերը, օրինակ Հոլարա Եզո երգը հայտնի Հոլարա Եզո ջան ախբեր ջան շատերը լսած կլինեն շփոթում են Գութանի երգի հետ եւ երբեմն հեռուստատեսությամբ էլ այդ երգը կոմիտասի գրառած այդ երգը երբ հնչում է ասում են Գութանի երգ։ Գութանի երգ չի։ Այդ Հոլարա Եզոն հենց սայլի երգն է։ Հոլարա նշանակում է հոլը պտտացրու, այսինքն ակերը պտտացրու շուտ գնա եւ դա ճանապարհի սայլի երգն է։ Սայլերի այդ սայլերքի սայլով կրելու երգի բանաստեղծությունը Դանիել Վարուժանի ուղակի մի հրաշք է, ես չեմ կարող չկարդալ։ Պիտի կարդամ։ Գյուղին ճամփեն սայլերը կերթան հունցքով բեռնաբարձ մայրամուտին մեջ շարժում բուրգեր են ճաճաչներ հակած թխադեմ տղաներ դեզերուն վրա կխթանեն մերթ մեղցի եզներուն կողը սրսփում կողը լուսաշերտ գոմեշներ համար նաև կարկառած իրենց մութ լեզուն կքանդեն օրան որ կհեղեղվի իրենց նուսերուն ծորեններն ի լյուղ պերճ արյունին մեջ իրիկնադեմին նոր պսակ կելնեն պսակի վրա անոց եղջյուրին ճամփան արտերեն կալերը միջև կծփա հասկով քանի որ ծորենները թափվում են ասում է արևի շողերի պես ծփվում է հասկով ճամփան Զորուշ մնացած հավեր կկրկրեն զվարթ կտուցով եւ այդ թափված ծորենները հավքերը ուտում են ճամփան խարտյաշ է կարմիր է ճամփան որուն եզերքին արյուն կծոր է չափազանց հասուն փոշոտ մորենին սայլերը կերթան անդորության մեջ աղաղակելով կտանին արև հրդեհ կտանին հսկա դեզերով արևի հետ է համեմատում Եվ ահա սայլի երգերը, որ շատ գեղեցիկ երգերը կոմիտասն է գրառել, մի քանի շատ սայլի երգեր է գրառել, ես դրանցից մի երկուսը երգեմ հիմա։
Հոլ արագոմես ջան, հոլ արագոմես ջան, հոլ արագոմես ջան, հոլել, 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 հոլել ջան, հոլել, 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 հոլել ջան, հո Tolara Gomez Can, Tolara Gomez Can, Tolara Gomez Can, ho, holel, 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 ho, holel, ho, Can, holel, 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 ho, holel, ho, Can, ho. Maral Gomez naskane deyel yel deyel yel deyel yel poça patate toskane deyel yel deyel yel Yel, ho yel, holara yezo can ahber can, ho, tolara yezo can ahber desiru yel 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 tetokan yel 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 desevo yel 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 ho ho Սայլով կրելու կրում են դեզը ծորենը եւ տանում են կալատեղ։ Կալատեղը նա է, որ ասեցի, որտեղ պետք է ծորենը տրորեն, որպեսզի այդ ծղոտը հատիկից բաժանվի։ Դրա համար կալատեղում եզները լծած կամն են կապում եզներին, կամը այդ տախտակների սարքված ուրեմն սարքն է, որի տակ սուր քարեր են ամրացված, եւ երբ որ կամը գետնի վրա պտտվում է, տրորում է ծղոտը եւ ջարդում, այդպես ասած, եւ առանձնանում է հասկերը ծորենից։ Եվ այդտեղ նույնիսկ ունենք նորից պահպանված երգը, որ կոչվում է Կալի երգ։ Այսինքն ասում է պտտվի, հասկերը ծորեն արա, առանձնացրու ծղոտից հատիկները հո ռո լո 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 հո արի արի քեմատա հո եզո ջան հո ռվել հո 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 ռվել հո Hakalara manara ho yezo can ho rovel ho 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 rovel ho haşanı darman ara haskere çoren ara prere hom pre prere ջան այստեղ պրե գոմշի ձայնի նմանակումն է երբ ասում է prere hom pre prere ջան նմանակում է գոմշի ձայնն է նմանացնում իր ձայնն է անում այն ժողովրդը կասեր տնածն է անում կարծես գոմշի ծորենը կա առանձնացնելուց հետո արդեն հատիկները ինչ պիտի անեն, պիտի տանեն ջաղացը աղալու։ Եվ ջաղացը աղալու երկու երգ ունենք, երկու երգ կա։ Մեկը
Ճաղացած մանի մանի յար յար սիրավոր եմ ձոնը անուշ կտանի յար յար վիրավոր եմ միջի գուրը կբանի սար սար սիրավոր եմ աղբերը սարի ծերին յար յար վիրավոր եմ Ճաղացած մանի մանի աղուն հաճախ չխկա թորենը ալյուրանի հայ հայ հագրգրա ճախչի քա Karış çak çak kan ahun ha çak çak kan kunasan uşkatani hay hay ha gır gırra ah berca hurcinet berha yar sira vorem atsen gluysa aluri yar yar vira vorem yevaylan yev müs yerke komitasne girarrel ճաղացած մանի մանի Մանի, ինչպես ասեցի, կար այդ հոլարա պտտվել նշանակում էր սայլի երգում, ակերը, և մանի նույնպես նշանակում է պտտվել, դրա համար մանել, իլիկ մանել, այդ իլիկը, որ պտտասում են, դրա համար այդ մանի բառը նաև կա իլիկ մանելում, իսկ ճաղացը մանի մանի, ճաղացի քարերն են պտտվում, որպեսզի ծորենը տորորում են, դրա համար ասում է ճաղացս մանի մանի, ահա Կոմիտասի գրառած երգը, Ճաղացած մանի մանի, սակոյի քունը տանի, լուսնակը պահեր մհտեր, որ սաթոն գնաց բանի, հայտարան, հայտարան, յարնանանայ, սաթո ջան, յարո ջան, յարնանանայ, սաթո ջան, յարո ջան, ճաղացս մանի մանի, ճաղացի դուր մանի ման, չկաղ բորը իման, կրոչը կաշին տարան, միրոտ կրոչը կաշին տարան, հայաման, հայաման, յարավնալայ, սաթո ջան, յարո ջան, յարնանանայ, սաթո ջան, յարո ջան, դե այդ ժորդը տարբերակներով երկել է, մեջը կատակային իմաստ էլ կա, ասում է ճաղացը ուրեմն աշխատել, աշխատել է, քրոջը տարել են, վրան ինքը տեղյակ չի եղել, այնքանը ուրեմն տարված եղել ճաղացով, կամ քնած, ճաղացի այդ ճղճղկոցի տակ մարդուքունը տանում է, չէ, և եկանք հաց թխելու պահին արողությանը, նաև ունենք ուրեմն հաց թխելու երգը, կանայք են հաց թխում փռում, և ասում է կրակը թռավ քարից, երի երի էրվա օյոյ, ես կվարվեմ քո դարդից, էրվա թուխո ջան, և այս կվարվեմ քո դարդից, կրակը թռավ քարից, ես էրվա, այստեղ իրասերը սիրուց վարվելը սիրո կրակը համեմատում է թորի կրակի հետ, ինչպես թորնում ուրեմն կրակը տեսնում է, վարվում է և էրվում է, այդպես էր սիրուց է էրվել։ Կրակը թռավ քարից, երի երի էրվա օյոյ, ես վարվա քո դարդից, էրվա թուխո ջան, ես կվարվեմ քո դարդից, էրվա յարո ջան, Կրակը թռավ քարից, երի երի էրվա օյոյ, ես կվարվեմ քո դարդից, վարվա թուխո ջան, ես կվարվեմ քո դարդից, վարվա թուխո ջան, կրակը թռավ քարից, երի երի էրվա օյոյ, հաց կթխեմ գարիա, երի երի էրվա օյոյ, ես ինչ դժար տարիա, էրվա թուխո ջան, ես ինչ դժվար տարիա, էրվա յարո ջան, ծովադարել մեր դաշտը,
yeri yeri Yerevan oy oy Tsovahadar el mer daşta yeri yeri Yerevan oy oy Likı hatsa mer taştı, Ervaşek ocan. Likı hatsa mer taştı, Ervatuh ocan. Ahasa Hatsi Yerkı. Hatsi Yerkı şarkıyız. Daniel Varujani. Amena verçin banastekçüçünü vur pahpan vele. Da haytni andastan banastekçüçünü. Անդաստանը այսօր միծես է, որ այսօր կա նաև մեր եկեղեցու մեջ, եկեղեցին անում է անդաստան ծեսը, օրնում է աշխարի 4 կողմերը, հողը, բերքը աշխարի 4 կողմերն է օրնում։ Եվ այս անդաստան ծեսը անշուշտ մեր եկեղեցու մեջ մնացել է հնագույն ժամանակներից, դեռ նախաքրիստոնեական ժամանակներից եկող ծես է, աշխարի 4 կողմը օրնելը Եվ այս աշխարհի 4 կողմը օրնելը ոչ միայն մեր ժողովրդի մեջ է պահպանված, այլ պահպանված է նաև այլ ազգերի մեջ։ Թարապես հողը օրնելը, հողին երկրպագություն անելը եւ աշխարհի 4 կողմերը օրնելը տարածված է հին աշխարհի ազգերի մեջ։ Ահա Դանիել Վարուժանի այդ հրաշք բանաստեղծությունը, անդաստան։ Դիմում է աշխարհի 4 կողմերին՝ արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ։ Արևելյան կողմն աշխարի խաղություն թողլա ոչ արյուններ քրտին քոսին լայն երակին մեջ ակոսին ու երբ հնչե կոչնակն ամեն գյուղակի օրներ գություն թողլա արևմտյան կողմն աշխարի բերյություն թողլա ամեն աստղեցող կայլակի ու ամեն հասկ ձուլե ոսկի եւ ոչխարներն երբ սարին վրա արածին ծիլու ծաղիկ թողլա Հյուսիսային կողմն աշխարի առատություն թողլա ոսկե ծովուն մեջ ծորյանին հավետ լողա թող գերանդին ու լայն ամբար նաղուններուն երբացվի բերկրություն թողլա հարավային կողմն աշխարի պտղաբերում թողլա ծաղկի մեղրը փեթակներուն հորդի գինին բաժակներուն ու երբ թխեն հարսերը հացը բարի սիրերգություն թողլա ահա Դանիել Վարուժանի վերջին խոսքը սա իհարկե հիմն է որ կարող է լինել Հայաստանի հիմնը եւ գուցե գա ժամանակ եւ ես սա եմ ընտրել Հայաստանի հիմն եւ երաժշտություն էի գրել հենց մեր հին եղանակների հիմքով այս հիմնի վրա եւ այն ժամանակ երբ որոշվում էր Հայաստանի հիմնը ես առաջարկեցի այս հիմնը եւ սա էլ անցավ եւ առաջին հարաբերություն հենց անկախության օրը մայիսին Հայաստանի հարաբերության հրապարակում որպես պետական հիմն հնչել է օր սիմֆոնիկ օրկեստրով եւ երգչախմբով Լևոն Տեր-Պետրոսյան հրապարակում կանգնած այս հիմնը հետո փոխեցին այդ իտալական այդ աղջկա երգի թարգմանածուրեն բարերով հիմնը որ այսօր կա որի եղանակը եվրոպական մանկապարտեզի եղանակ է լայ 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 լա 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 որը հայ երաժշտության հետ կապ չունի երբ ասում են սա ավանդաբար փոխանցվել է ես հարց եմ տալիս ասում եմ երաժշտությունը լեզու է ազգային երաժշտությունը ինչպես խոսելու լեզուն Ոչ մի տարբերություն, մեր երաժշտական լեզուն ոչ մի բանով չի զիջում մեր խոսելու լեզուն, դա մեր ինքնությունն է։ Դուք կհամաձայնվեիք Հայաստանի հիմն հնչեր ոչ հայերեն բառերով։ Այդքանը չեն գիտակցում, խոսում են ուրիշ բաներից։ Հապա ինչու պիտի համաձայնվեք, որ մեղեդին հայերեն չլինի։ Ինչի մեղեդու լեզուն, երաժշտական լեզուն պիտի լինի օտար, բառերը հայերեն դա էլ չի բռնում իրան հայերեն բառեր օտար մեղեդի ինչ որ քաոս է ստեղծվում այդ դեպքում բառերն է փոխեք դարձրեք իտալերեն հենց բառերով էլ երգեք ինչ եք փոխել եւ ես անպայման կերկեմ հիմա ձեր համար մի երկու տուն հենց այդ հիմնից որ ես հզոր եւ այդ հիմնի այս մեղեդու մեջ որ ես երգում եմ երեխաները դպրոցում մղթարսե բաստացի դպրոցում շատ հեշտ երգում են որ թվում է բարդ երգ է եւ այս մեղեդու մեջ կա մեր հին լադերը մեր հին հնագույն նախաքրիստոնեական շրջանի երաժշտության ձայնեղանակները լադերը կան
տարբեր արևելյան կողմն աշխարհի խաղաղություն թողլա խաղաղություն թողլա Ոչ արյուններ քրտին քոսին, լայն երակին մեջ ակոսին, ու երբն չէ կոչնակ նա մեն գյուղակի, օրներ գություն թողլա. Հարավային կողմն աշխարհի պատխաբերում թողլա, պատխաբերում թողլա, ծաղկի մեղրը փեթակներուն, հորդի գինին բաժակներուն, ու երբ թխեն հարսերը հացը բարի, ծիրեր գություն թողլա։ Ահա ձեզ հիմն, ես երկեցի առաջի և վերջի տունը։ Այսպիսով եզրափակենք հացի երկի, հացի արարման այս շարքը, որը հայ մշակույթի գանձերից է, տարածված չէ մեր ժողովրդի մեջ, և այսօր պիտի շատ տարածվի, որպեսզի իմանան այս բացառիկ արժեքի մասին։ Իդեպ ասեմ, որ այսօր մշակույթի նախարարությունը հովանավորել է, որ իհարկե քիչ չափով, որ ֆիլմ հանվի, այս երգերը երգեն կարճ, մի 20 րոպեանոց, և հիմա գնում է ձայնագրությունների շարքը, կոմպոստորների միության ձայնագրության ստուդիայում, ակունք ազգագրական խումբը ձայնագրում է այս երգերը, որպեսզի այս բոլոր երգերը ձայնագրված մնան։ Այսքան այսօր, շնորհակալություն, միջև նոր հանդիպում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։